Ես աշխատեմ ներկայացնել բոլոր կողմերը թվային մարքեթինգի եւ կտամ որոշակի հանարարություն տնային, այսպես ասած։ Տնային ոչ տրադիցիոն տնային իմաստով, ուղղակի պիտի փորձարկեք։ Դուք, եթե ես ճիշտ եթ եմ հասկանում, բիզնես կամվաս եք սարքելու, որի մեջ նաեւ մարքեթինգի հատված կա, եւ եթե ես ճիշտ եմ հասկանում, նաեւ դուք, դուք որոշ մարքեթինգի սեսիաներ ունեցել եք արդեն։ Ճիշտ է։ I think a vorosh gaghapar arten ka marketing ninch e entanur armamp եւ հիմա ես ներկայացնելու եմ թե ինչ բան է թվային մարքեթինգը։ Հիմա ուրեմն մի վարկան ես կիսեմ իմ էկրանը, որը որպես սլայդերից սկսենք։ Ուրեմն կազմակերպչական տեսանկյունից եթե մարդիկ հարցեր են, են ունենում ինչպես ենք վարվում այ ձեր անայի ջան քո փորձը ինչպե՞ս է ինչպե՞ս է կարելի ավիջե՞մա եթե ես կգերադասեմ որ հարցերը չաթում գրեն կամ վերջում ձերք բացած լինեն որ քեզ չխանգարեն էլի ընդքա լավ բան անեն հա բայց ո՞այց տրեներ ասենք դու ո՞նց ուսումես էդպես լավ գալինի իհարկե եւ եթե գրված հարցը միգուցե ես չտեսնեմ եթե խնդրեմ աննան աննան մեզ հետ է լինելու ամբողջովին այո լինել է ես էլ եմ այսպես հա եւ ի՞նչ է ընթացքը հարց լինի երբ ձերք են բարձացնում ձերքը ես տեսնում եմ Ա, ու, ուրիշ մնացած բաները կարողա չտեսնեմ երբ որ էկրանը ձեզ հետ կիսվում իմ սլայդեր okay. concert հիմնական իմ սլայդերներն եմ տեսնում եմ եթե հարց ունենաք գրեք եթե եթե կոնկրետ այդ պահին ծածկվող թեմայի մասին հարցը ձերք բարձացրեք ես դա տեսնում եմ ընթացքում բայց ընդհանուր առմամբ եթե հարցը մի թեմայի մասնա որը դեր նոր ենք անդրադառնալու, այդպես էլ կասեմ եւ մենք կթողանք ոնց որ հաջորդ սեսիայի կամ հաջորդ սլայդերի համար։ Շատ լավ, հիմա ես ուրեմն էկրանը կկիսեմ եւ մենք սկսենք։ Ա-а։ Մի վարքան ես ուղղակի ուզում եմ հասկանալ, թե արդյոք ինչքան նեք դուք տեսնում։ Լավ եք տեսնում եք լարի դեպտեսնում եկեք այնպես անենք որ հա էսա կանեմ եւ եկեք այսպես անեմ որ որպիսի որպիսի ավելի ճիշտ լինի եկեք այսպես անեմ որ համ կառավարելի լինի համել ես կարողանամ ոնց որ էս աչ կողմը ճիշտ է դիմա մի մասն էք տեսնում ճիշտ է Եթե, ահա, լավ է, նորմալ է, բոլորը, այո, այսինչ լավ է։ Էղավ չէ, հա, ահա, հա։ Հիմա, ահա, այսպես։ Ուրեմն, ուղղակի այսպես ավելի ոնց որ հեշտ կառավարելի է դրա համար է, էլի, բան անում։ Նորմալ է հիմա։ Դուք տեսնու՞մ եք գոլերը։ Շատ լավ։ Ուրեմն հիմա Մհմ ուրեմն եկեք մի հատ նախ եւ առաջ փորձենք հասկանանք թե թվային մարքեթինգն իրենից ինչ է ներկայացնում։ Մարտիկ ինչ որ որոշակի պատկերացում սովորաբար ունենում են թվային մարքեթինգի մասին եւ հիմնականում առաջի բանը որ գալիս է միտքը երբ ես այս հարցը տալիս եմ, ծովորաբար պատասխանում են, ասենք սոցիալ ցանցերով մարքեթինգ, սոցիալ ցանցերով գովազդ եւ այլն։ Բայց թվային մարքեթինգը շատ հսկայական կոնցեպտ է։ Առաջին հերթին այն պատճառով, որ տեխնոլոգիաները շատ արագ են զարգանում, շատ արագի ամեն ինչ փոփոխվում եւ բացի դրանից էլ տարբեր ինդուստրիաների ու տարբեր սեկտորների, տարբեր հատվածների համար massնավոր NGO, կառավարական եւ այլն բոլորովին տարբեր գործիքներ կարելի է օգտագործել։ Դրա համար ինքը դառնում է մի հսկայածավալ թեմա եւ շատ դեպքերում մարդիկ ուղակի փորձարկումներով են առաջ շարժվում։ Այսինքն օրինակի համար ոչ մի երաշխիք չկա որ mass-նավոր բիզնեսը ենթադրենք թե առեվտրային կազմակերպությունը այն ինչ որ անում է, կիրառելի է ենթադրենք սոցիալական ձեռնարկության համար։ Ոչ մի գարանտիա չկա դրա համար։ Պետք է ուղղակի ամբողջ ապատկերը լավ պատկերացնել, թեայն մարքեթինգն ինչա, եւ վերցնել ու սկսել հատի քաթի քաթի առաջ շարժվել։ Փորձել սա ու հետո կապել սա եւ այլն։ Այսինքն նկար նկարիցել է Երևում, տեսնում եք տեխնոլոգիաներ, բովանդակություն, սոցանցեր, իմեյլ, SEO եւ այլն։ Այո, ուրեմն հիմա մենք ի՞նչ ենք փորձելու անել։ Ինչ է հնարավոր այս այս մեխանի ժամանակաշրջանում, որ մեզ հատկացված է։ Մենք պիտի կարողանանք տեսնել, ի՞նչ կա մեջը, որ հետո դուք կարողանաք իրառել ձեր յուրաքանչյուրը ձեր գործակերպցան համար։ Այո, ուրեմն, այսպիսի մի բան է ասել Ջեฟ Բեզոսը, որը որ Amazon-ն է ստեղծել, գիտեք իր մասին, ասել է, քիչ կայ այնպիսի բան, որ on-line չի վաճառվի եւ իր Amazon-ը հենց դրա օրինակ է, եւ այսել Amazon-ից մի փոքր հատված այստեղ ներկայացված, իրոք ամեն ինչ հնարավոր է վաճառել, ինչպես տեսնում եք, ամեն ամեց բազմազանությունն է եւ ամենից շատ այստեղ ներկայվում գրքեր, որովհետև օնակ անձամբ ես Amazon-ից գրքեր հաճախ եմ օգտվում, այսինքն տեսակ ինչ-որսի մեծ բազմազանություն է։ Այսինքն ցանկացած գրեթե ցանկացած բան հնարավոր է լինում on-line ներկայացնել հանրությանը, on-line ներկայացնել ձեր տիրախային շուկային, այսպես ասեմ։ Շուկա բառը <th>ոչ չշփոթեցնի եւ պարտադրի չի, որ դա վերաբերվի անպայման կոմերցիոն մասին։ Ուրեմն, թվային մարքեթինգի ամենամեծ արժեքն նրանում է, որ դա փոքր բիզնեսներին հնարավորություն է տալիս անել այնույն բանը, ինչ որ առաջ միայն հաստանելիեր միայն խոշոր բիզնեսներին։ Առաջ օրինակ խոշորները կարողանում էին մեծ պանելների վրա տպագրություն իրականացնել ու ցուցադրել, որը թանկ է, ասենք քաղաքի կենտրոնում մեծ վահանակ դնել իջևածով հեռուստատեսային գովազներ միացնել, ռադիո գովազներ, դրան գոլորը շատ թանկ էին համեմատած այն բանի հետ, ինչ որ մեզ թվային մարքեթինգը հնարավորություն է տալիս անել այդ գումարի մի շատ փոքր մասով։ Այսինքն, փաստորեն, թվային մարքեթինգի թերևս ամենամեծ առավելությունն այն է, որ ինքը հավասարեցում է ստեղծել ու փոքրերին տվել է գրեթե նույնքան մեծ շանս, ինչքան որ միայն առաջ մեծերն ունեին։ Հիմա մենք կնայենք բայց նախքան առաջ անցնելը ես ուզում եմ ներկայացնել այսպիսի մի պատկեր, որը որ այսպես ասած կլասիկ մարքեթինգին է վերաբերվում, այսինքն մարքեթինգի հիմնադրույթներին է վերաբերվում։ Անդհանուր առմամբ այսպիսի մի բան նշեմ, տարբեր դասախոսներ մարքեթինգը ներկայացնելիս տարբեր ձևով են ներկայացնում, այսինքն, այսինքն ա, կարող են տարբեր տարբեր, չգիտեմ, 4P-ը նե կանսերթ։ Ինչպե՞ս է ներկայացվել մարքեթինգը, ինձ որևից է մեկը կարող է ասել։ Այսինքն, այդ այդ սեսիան, որ դուք ընդհանուր մարքեթինգի էիք անցնում, ի՞նչ մոդելով է ցեզ ներկայացվել։ Ինձ կհուշի մեկն ու մեկը։ Ես կարող եմ ասել, հա։ Մարքեթինգային վերլուծությունը իրենով հենց շուկայի ուսումնասիրություն, շուկայի վերլուծություն, հա, պահանջա, առաջարկ պահանջարկը շուկայ վերլուծություն կարող ենք կատարել մարքեթինգային 4P-երով, price-ով, գardem price-ի բանածևով ու այս բանին, գardem այդ երկուսը հիշեցի, ես եթե ընդաձկում հիշեցի, ելի կմիանամ Շատ լավ, շնորհակալ եմ շատ։ Ուրեմն, հարցը ինչի համալեի տալիս, այն բարս պատճառով, որ մարքեթինգը ներկայացնելուց, մարքեթինգի ընդհանուր կոնցեպտը ներկայացնելուց շատ տարբեր մոդելներ են օգտագործում։ Մենք հիմա այդտեղ չենք գնա, մենք դրա ժամանակն էլ չունենք։ Ես մի հատ շատ բարս ձևով կներկայացնեմ այն ինչ որ կոճում են նայev 3M-ը։ Ինչի համար ենք ցանում, որտեվ ընթացքում շատ են կօգտագործել ու համեն միա դուզում ենք, մի ենք հասկանալ ընդհանուր մարքեթինգի ապատկերի մեջ թվային մարքեթինգը ընդհանուր առմամբ որտեղ է տեղավորվում։ Այսինքն մարքեթինգն ինչի է թվային մարքեթինգն ինչի որպիսի է հարաբերակցությունը մի հատ լավ պատկերացնենք։ Ես ուզում եմ նախ եւ առաջ նշել այս մոդելը 3M-ը։ Շատ པարզ մոդել է։ Համար առաջինը M-ը, շուկան, մարքեթը։ Երկրորդը երկրորդ թემა՝ մենք ես ծyce ուղերձը եւ երրորդը մեդիա լրատվամիջոցները։ Սրանք ինչպես են փող կապակցվում իրար, հիմա մենք կգնայենք այս այս 3-ը ինչ են իրար հետ անում եւ թվային մարքեթինգը սրանցից որն է vercelի վեր վերջը։ Ուրեմն, ինչ է նշանակում շուկա սոցիալական ձեռնարկատիրության դեպքում։ Շուկա բառը, որ ասում ենք սովորաբար անպայման կոմերցիոն ձեռնարկատիրություն ենք հասկանում, բայց շուկան մարքեթինգի Կոն, կոնտեքստում, համատեքստում շատ լայն է։ Դա պարզապես այն մարտիկեն, ովքեր կամ հետաքրքրված են, կամ կարիք ունեն, կամ ցանկանում են այնինչ դուք առաջարկում եք։ Լինի դա դասընթացներ, աշիկներ, ուտելիք, լինի դա որևիցե ճարայություն, լինի դա սոցիալական ձեռնարկատիրություն։ Այլ կերպ ասած, ձեր շուկան այն մարտիկեն, ովքեր կարիք ունեն այն բանի կամ հետաքրքրված են այն բանով ինչ որ դուք առաջարկում եք ես այստեղ ներել եմ երեք հատ հայտի սոցիալական զերմարկությունների անուններ City Երկիվա Գրամին բանկ վստահ եմ որ ձեր դասախոսները ցրանցից մեկն ու մեկը գոնե անպայման մի անգամ նշած կլինեն այո թե ոչ ճիշտ եմ գլխի ինկնում թե ոչ գրամին բանկը հավանաբար դիտեք այդեն որ փոքր վարկեր է տալիս ը մո բջային հեռախոսների միջոցով սիթի-իերը շատ հետաքրքիր բան է անում սիթի-իերը կազմակերպում է այնպես որ բալանսյոր այսինքն կամավոր ուսուցիչները հավաքagrում այն աղքատ թաղամասերում գտնվող նյու յորքում հիմնականում այն թղամասերում գտնվող դրոցներում որտեղ լավ ուսուցիչներ իրենք չեն կարող անվartցեն ընդհանուր կյանքի կենսամակարդակը շատ ցածր է այսպես է գրվել ինքը ձերնարկցուն ինքը գաղափարը հետեգալներ ինքը ճարում է լավ ուսուցիչներ կապում է ը դպրոցների հետ, որտեղ ուսուցման մակարդակը համեմատաբար զիջում է մնացածներին։ Եվ այդ կեր փորձում է բարձրացնել, հետագրքիր դարձնել դասերը, հետագրքիր նոր գաղափարներ ^{*} բերել եւ դա արվում է փաստորեն բավականին ծածեր գներով, այսինքն նույնը չէին այն ծախսերը, ինչ ինչ կարող էին լինել, եթե իրենք փորձային ողջապես լավ ուսուցիչ վարձեն։ Ամ սոցիալը հայտնի սոցիալական ձերնարկությունների տեսակներից մեկն է, դուք կարող եք սրանք studել։ Հիմա եթե մենք նայենք այս կոնտեքստի մեջ ընդհանենք են վերցնենք հենց այս օրինակս ասացներիցս։ Ով կարող է լինել, ասենք օրինակ Cityերի շուկան, ձեր կարծիքով։ Ինչ է նշանակում շուկա Cityերի նման սոցիալական ձերնարկության համար։ վար կան։ Ես ուղղակի chat-ը չեմ տեսնում։ Որբիսի մենք կարողանանք մի քիչ ժամանակ խնայել։ Ես ուղղակի խորդ կտամ, ովքեր ինչ գաղափար ունենում, եսին վերած հարցերի շուրջ, chat-ում ավելացնեն իրենց քարտիկները։ Ուրեմն, ես իմ կողմից էլ կարող եմ նշել հետեւյալը։ Ուրեմն, առաջին առաջին համար 1 շուկան եթե city risk-ը գովազդանել կամ որևիցե այլ ձևով փորձի ներկայացնել գաղափարը տարբեր այսպես ասած հետաքրված շահառուների, ովքեր կարող են լինել այդ շահառուները իր համար։ Ուրեմն շահառուի սեգմենտ համար 1-ը բնականաբար դեպրոցներն են։ Եվ աս մի ուրիշ շուկայել կարող ենք նշել նման կազմակերպության համար դրանք այսինքն էլի մի քիրախային սեգմենտ, որին կուզենան գաղափարը տեղ հասցնել։ Այսինքն, չէ՞ որ վերջի վերջո այս կազմակերպությունը պիտի կարողանար հավաքգրել ուսուցիչներ, կամավոր ուսուցիչներ։ Ուրեմն երրորդ իր հայ սեգմենտը իր իր համար լինում է ուսուցիչների սեգմենտը, ովքեր հետաքրված կարող են լինել որոշակի ժամեր նվիրել սրան։ Եվ վերջի վերջո միևս երրորդ սեգմենտ, սա ես ձեզ տալիս եմ արդեն տնային աշխատանք, մտածեք դրա մասին, թե երրորդ սեգմենտը շուկայական սեգմենտը տեյլի ցելական ձեռնարկության համար, որը կարող է լինել։ Ինչքան գաղափար ունենanak, նշեք միտեղ, հետո հաջորդ դասի մենք կարող ենք սրան սրան անդրադառնալ։ Լավ։ Քանի որ ես մեծ մասից չեմ տեսնում եւ չաթնել չեմ տեսնում եւ ձայներդ էլ չեմ լսում։ Ա ինձ համար ռեակ ու որ ռեակցիա չեմ տամ, ներող կլինեք, մի քիչ ոնց որ չեմ կարողանում նաեւ ծնողները, գրամին բանկը։ Ուրեմն, ման... շատ լա։ Ուրեմն եկեք այսպես անենք։ Քանի որ չկարողացա արագ դեր ցանել, ես ուղղակի կընտրեմ հաջորդ անգամվա համա համար՝ մի փոքր քննարկում անցկացնենք արագ։ Եվ այս նշված սոցիալական ծառնարկությունների մասին, նախ դուք կարող եք, ես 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 դասից ավելի շուտ պես հետո, ես կուղարկեմ սլայդերը, դուք նայեք։ Եվ այս երեք ձերնարկության համար, ձե ինքները ձեզ համար որոշեք, թե ինչ են նշանակում մարքեթը շուկան տվյալ սոցիալական ձերնարկատիրության դեպքում։ Հիմա, քանի որ ինչպես խոսեցինք, ուրեմն այս մեկը ես այս սլայդը չեմ ուզում ցույցադրել, մենք անցնենք հաջորդին։ Ուրեմն հաջորդը M-ը մեսիջներ ինչպես տեսաք, թիրախները տարբեր են։ Այսինքն, եթե ես, ես եմ սոցիալական ծառարկություն, եւ ես պիտի տեղյակ պահեմ մարդկանց, որ ես ունեմ այսպիսի գաղափար, այսինքն, մի կողմից դպրոցներ, որոնք ծրագրին կմասնակցեն, մյուս կողմից ուսուցիչներ, ովքեր իրեն ժամանակը կկوزենան նվիրեն, եւ երրորդ կողմից էլի մի սեգմենտ, որի մասին հիմա տեամուսում հոսել։ Արդեն ակնհայտ է դառնում, ճիշտ է, որ ես տարբեր բաներ պիտի ասեմ իրենց։ Ես չեմ կարող դնել ու գովազդել լավ դպրոց, լավ դասեր եւ չեմ կարողանա։ Ուղղակի ես չեմ կարողանա հավակել համապատասխան ճափով հետաքրքրված շահառուներ, որտիսի իմ ծրագիրը կոճեմ հաջողակ։ Եթե ես իրոք հետաքրքրված եմ նրանով, որ իմ ծրագիրը առաջ գնա եւ ես կարողանամ տարբեր տեղեր դիմել ընդհանրեն ֆինանսավորման ծրագրերի եւ այլեր, ապա ես պիտի կարող անեմ, ամ նորմալ ներկայացնել, ճիշտ է իմ գաղափարը։ Եվ ստացվում է, որ ամեն տարբեր իրավանի սեգմենտի տարբեր բան եմ այն ասելու։ Այնինչ ասելու եմ ուսուցիչներին, չեմ ասելու ընդհանրեն դեպրոցի տնօրեններին, որոնք մասնակցելու են ցրագրերին։ Էսպես ներկայացնելու դեպքում ակնհայտ է թվում, բայց ես վստահ եմ, որ դուք ընդհանուր գովազներ միշտ եք տեսնում։ Ճապիս դուր շատ, մենք ավելի շատ տեսնում ենք շատ ընդհանուր գովազներ, որոնք ճիշտը որ ասեմ, հենց այդ պատճառով էլ դառնում են բավական անհետա քրքիր գրեթե բոլորի համար։ Այսինքն ընդհանրապես մարքեթինգի կոնցեպտը, բաժանել թիրախային սեգմենտների եւ յուրաքանչյուրին առանձնահատուկ դիմել, հենց գալիս է դրանից, որ որպիսի մենք կարողանանք հետաքրքիր դառնալ։ Ուրեմն երբ ես ասում եմ գովազդ Ընթերապես մի հատ էսպիսի հարց եմ տալիս ինձ բոլոր դասերին։ Եթե ես խոսում եմ գովազդի մասին, ո՞ր կազմակերպությունն է առաջինը ձեր միտքը գալիս։ Ինձ համար չաթում, որ խնդրեմ կգրեք, ի՞նչ է նշել ձե ձեր կարծիքով, ո՞ր կազմակերպությունն է գալիս ձեր միտքը, երբ ես ասում եմ գովազդներ։ Կոկակոլան՝ միանշանակ, միանշանակ։ Ընթերապես ես չեմ ունեցել մի հادثած ընթաց, որտեղ ես հարցացতাম եւ կոկակոլան չնշեն որպես գովազդի թակավոր, այսպես ասած։ Հիմա նույնիսկ կոկակոլան, որը որ ամբողջ աշխարհը լցրել է իր գովազդներով, եթե դուք հիմա մտնեք YouTube եւ միհատ որոնում տա կոկակոլայի գովազդների, դուք կտեսնեք թե ինչքան տարբեր տեսակի գովազդներ է ցարքել նույն կոկակոլան։ Ա մի սեգմենտը նվիրված է երեխաներին, մի սեգմենտը նվիրված է դեռահասներին։ Երորդ կովածն նվիրված է սիրահար զույգերին, չորրորդը նվիրված է ճադրայավոր մուսուլմանական սեգմենտին։ Ամեն հնարավոր բան դուք այնտեղ կարող եք տեսնել։ Ինչի համար է դարվում, ինչ ինչ գաղափար, ինչ է հետապնդում։ Ուրեմն մեսեջը ամեն ձեր ընտրած սեգմենտի համար Պետք է լինի տարբեր։ Դուք պետք է կարողանաք տարբեր բաներ ասել ձեր ընտրած սեգմենտներին։ Նույն այդ ենթադրենք ամենահայտնի սոցիալական ձեռնարկությունը, որից էլ ոնց որ ողջ գաղափարը մտավ շուկա ու գովազդվեց որպես այդպիսին, Gramin Bank-ը, որը որ Բանգլադեշում եթե ճիշտ եմ հիշում, ինձ ուղե ես խոսալ եմ։ Բանգլադեշում բջային հեռախոսների միջոցով փորձում են ներկայացնել փոքր վարկեր ստանալու եղանակ, չէ՞։ Եվ նույն էտ գրամին բանկը ինքը պիտի հասկանա ում է հետաքքի ովքեր են ում ու է ն գաղափարը ներկայացնելու դա մի կողմից չէ մյուս կողմից էլ պիտի ֆինանսավորում ճարի ճիշտ է ինչ որ մի տեղից ինքը պիտի սկսի ինչ որ sit funding պետք է ստանա։ Այս այս ֆանդինգը պիտի բաժանի, երկրپانից չէ դնելուտը։ Այսինքն, մի թիրախային սեգմենտը ստացվում է այն մարդիկ, ովքեր փոքր վարկերն օգտագործելու են կոնկրետ նպատակով, մյուս թիրախային սեգմենտը լինելու են այն ֆինանսական կազմակերպությունները, ովքեր գնելու են գաղափարը, այլ կերպ ասած Ա, ասելու են այո հրաշալի է եկեք փորձենք ես ձեր ֆինանսավորում կտրամադրեմ եւ այլն այդ պատճառով էլ այդքան կարեւորում ենք ֆիրախային սեգմենտը ճիշտ հասկանալը եւ հետո ես էլի կանրադառնամ դրան երբ խոսելու լինենք վճարովի գովազդների մասին ուրեմն 2m-ի մասին արդեն խոսեցինք հիմա Երբ այս բոլորը արդեն հստակ հասկանում ենք, դրանից հետո պիտի որոշենք, թե այդ մեսիջ կոչվածը, այդ ուղերձները ի՞նչ միջոցներով ենք տեղ հասցնելու մեր թիրախային սեգմենտին։ Այ այտեղից, թե ովքեր են եւ ի՞նչ ենք ասում, այ հենց դրանով էլ որոշվում է, թե ի՞նչ տեխնոլոգիաներ ենք ընդհանրապես օգտագործում այսելով։ Իսկ հենց դա էլ իրենից ներկայացնում է թվային մարքեթինգը։ Եվ հավատացնում եմ ձեզ, որ թվային մարքեթինգը միայն Facebook-ում post-եր գրելը չի։ Շատ ավելի լայն է, եւ շատ ավելի մեծ, եւ հիմա արդեն այնոր տեղ ասանք, թվային մարքեթինգի սահմանմանը։ Թե մեր sahmanas tirakh-ին, մեր ասելիքը, մեսիջը տեղ հասնելը, ի՞նչ տեխնոլոգիական միջոցներով պիտի կարողանան կանել, եւ հովորաբար մի քանի տարբեր տեխնոլոգիական միջոցներ են ընտրում եւ աշխատում ենք այնպես անել, որ բոլորն իրար, բոլոր, բոլոր կտորները իրար հետ փող կապակցված աշխատեն։ Եթե դուք այս մասի վերաբերալ հարցեր ունեք, Ա մենք երեկվա մեր դասին կատարել ենք թեմային համապատասխան պրակտիկ աշխատանք։ Շատ լավ։ Այս նորվաբերածը ասեմ, այնքան էլ քիչ չի ներկայացնում ուրիշ բաներն անում, բայց նման է հայճախորտների, ասենք, բան է, հայճախորտների կարիքներին անդրադառնալու բաններ, մեսիջների մասին չէ։ Հա։ Այո, Հիմնականում ինչի է ուզում խոսել այդ իրախային սեգմենտի մասին։ Անթարապես ցանկացած բան, որսս կսկսեք, առաջին հարցը պիտի տաք. ում համար է սա արվում։ Կա՞ կարծոք 10-ից ավել մարդ է ամբողջ Հայաստանում, որ կարիք ունի այն բանի, ինչ դուք առաջարկում եք։ Ասենք օրինակ մարտիկ շատ հաճախ են ուննում տարբեր տեսակի գաղափարներ։ Ասենք օրինակ հենց 3-ը մեկ ինձ ներկայացնում ներկ էր, ներ, թե ինձ ասում է սովետի ոճ դու հիշես, սիֆոններ կային, մեջը ջուրը լցնում ենք, լիմոնադի տես բաներ撒կվում։ Եվ ասում է ինչու չարդարդել հիմա նման բան։ Հիմա երբ որ շուկան լիքն է غازի լովնի, գազավորված ըմպելիքներով արդեն, շատ վստահ չեմ, որ կա դրա շուկան։ Ես իհարկե իրեն ոչինչ չասեցի, բացի նրանից, որ ստուգել է պետք։ Եվ ընդհանրապես ասածս ի՞նչ է։ Ստուգել է պետք։ Եթե ցովհրաբալ մարդիկ ինչպես են իրենց գաղափարը մտահղանում։ Ինչպես են անում։ Ցովհրաբալ իրենք մտածում են I love-ը կներ էսպիսի բան լինել, իրենց պետք է։ Ոուսումենք ինչու չանել։ Եթե ինձ պետք է ուրիշներին էլ է պետք։ Դա ստուգել է պետք։ Ձե դուք պիտի հասկանաք, ձեր շուկան ով է եւ արцоգ դա բավարար չափով մեծ շուկա է, որբիսի դուք կարողanak կարողանաք բավարար չափով եկամու ցերք վերել եւ եթե սոցիալական ծեռնարկության մասին է խոսքը, եւ եթե դուք ձեր ֆինանսավորումը ինչ որ մեկից ստանալուի եք, այդ ինչ որ մեկ էս առաջի հացը ձեզ դա է տալու, թե դե� ովքեր նօգտագործելու։ Ովքեր են հաճախորդները։ Արդյոք բավարար չափով հաճախորդներ ունեք։ Որտեղից գիտեք։ Արդյոք իրենք դա ուզում են, թե ոչ։ Հենց այդ տեսքով են ուզում, որ դուք առաջարկում եք, թե ոչ։ Այսինքն շուկայի մասին մտածել է ձեր թիա այս ու կայմասին մտածել եմ վերադառնամ է սլայդին շուկան առաջին մը մարքեթը հասկանալը ձեր համար ամենաառաջին ամենակրիտիկական հայələ պիտի լինի հենց թե կuzmianները ամոր որտպես դուք կարողanak բավարար չափով ֆինանսավորում ձեր ցեր բերել այդ ձեր գաղափարի շուրջը առաջին հարցը բանկից վարկ լինի դոնորից գրանտ լինի իինչ որ մեկի սպոնսորություն է լինի առաջին հարցը դες դա են տալու ում համար է նախա տեսված արդ արդյոք բավարար չափով մեծ շուկա է որտեղից գիտեք որ այդ շուկան ցանկանում է այդ բանը շատ լավ ուրեմն Հիմա երբ որ արդեն հասկացանք շուկան ով է եւ ինչպես ենք որոշում իրեն հետ խոսել, որ ինքը մեզ լսի ու իրեն հետ ակրկի լինի, բնականաբար հաջորդ հարցը թե ինչպես ենք խոսում, այսինքն ինձ տեխնոլոգիայով ենք խոսում։ Դա էլ հենց թվային մարքեթինգն է։ Հիմա եկեք հասկանանք թվային մարքեթինգի կոմպոնենտները, ինչի՞ց են բաղկացած։ Առաջի բանը, որ գալիս է բոլորի միտքը, սոցիալ ցանցերն են, ճիշտ է։ Գոնովհետե մենք սոցիալ ցանցերով տեսնում ենք գրառումներ, բիզնեսը ցելի եւ տեսնում ենք վճարովի գովաստ Ամ սա մեր ընկերության մորگان ընկերության business edge-ն է -e, եւ որոնց միջոցով ստեղծում ենք 포ստերը եւ չափում ենք նաեւ թե որքանով արդյունավետ ենք անում այն ինչ անում ենք։ Այսինքն Facebook-ը մեզ տալիս է բավարար չափով գործիքներ, որը պիսի հասկանանք այն ինչ անում ենք, ճիշտ ենք անում, տեսնող կա, լսող կա, քննարկող կա, թե ոչ, հավանող կա, թե ոչ։ Ա, Հաջորդ ամենակարևոր կոմպոնենտը, որ սովորաբար նման դեպքերում անտարապես եթե թվա այն մարքեթինգի մասին որևէ նյութ կարդակ, առաջինն է սա լինելու։ Կոչվում է մի բան, որը հաստատ բոլորը դասելեք, search engine optimization կամ SEO կամ SEO-ն երբեմն ասում, օպտիմիզացիայի մասին մենք շատ մանրամասն կխոսենք, եթե շատ ու շատ ճար զևով ներկայացնեմ, ինչ ո՞ն է օպտիմիզացիան։ Դա եթե դուք ունեք web կայք և Երբ ձեր թեմայով, ձեր մասին թեմայով, որևիցե մարտիկ բան են որոնում եւ Google-ը որոշում է ձեր կայքը ցույց տալ վերևների մասում, առաջին, որոնման առաջին էջին, ուրեմն ձեր կայքը օպտիմիզացվել է Google-ի համար եւ Google-ը համարում է որ ձեր կայքը լավ կայք է։ Մենք սրան դեռ շատ կանրադառնանք, ես սուղակի չեմ իզում հիմա շատ ժամանակը ծախսել սրա վրա։ Հենց ամեն գանե իմ մյուրը լսում եմ մտ կարիքը հնարական եմ շատ կներեք ընդհատելու համար ուղակի քանի որ Facebook-յան գովազներից էինք խոսում ահա ունեմ որเปս մասնագետ օրինակ ցույց տաք մենք ասենք որ բրենդներն են հայկական որ գովազդով ասենք լավ օրինակ գարանտին են որ մենք հետևենք հաշվանանք ինչպիսի կոնտենտ են ընտրել ինչ ժամանակա հատվածում ա պոստերներ ղեր որเปս օրինակ Հա շատ լավ ես դա մյուս դասին կմնա ես կփորձեմ մտնել ճիշտը որ ասեմ, անկեղծորը ասեմ, շատ լավերը հայկական չեմ կարողանա ցույց տալ, որովհետեւ այսպես Ես շատ բարձր ասեմ։ Եթե լավերը լինեին, դուք ինքդ օրինակ, դուք ինքներդ օրինակ կբերեիք այդ լավը։ Դուք ասեք՝ ես տեսել եմ այսպիսի օրինակ, ինձ դուր է եկել այդ գովազդը, իմ ուշադրությունը հրավիրել է։ Ես կuzեի՝ դա քննարկենք, թե որ կոմպոնենտներն են մեջը լավ աշխատում։ Իմացակ, չէ՞ ինչ նկատի ունեմ։ Եթե գովազդը լավն է, ինքը գտնում է իր հաճախորդին։ Դա, եթե գովազդը լավն է, դա նշանակում է գիտի ու վրայ է ուղված։ Ինչու այսինքն եթե դուք գովազդը տեսնում եք, ինչու են ձեզ ընտրել որպես իրախային սեգմենտ։ Ձեր տարիքը, ձեր զբաղմունքը, ձեր ծեր ապրելու վայրը ընտրել են սեգմենտակն հայտորեն, եթե դուք տեսնում եք որոշակի գովազդ։ Ինչու են ձեզ ընտրել, ինչու է ձեզ հետաքրքիր, ինչու ձեր ուշադրությունը հրավիրեց։ Այսինքն ինքներդ դուք կարողanak ձերիս հարցին պատասխանել։ Բայց ես կփորձեմ մի քանի լավ օրինակներ ել։ Սովորաբար գիտեք, ինչ հետաքրքիր է, ինձ դասերի ժամանակ հաճախ են ասում, կլինի հայկական օրինակներ բերեք։ Շատ լավերը չեմ կարողան գտնեմ, որըսի, ասենք, ավելի բան չասեմ, մի քիչ փորձեմ զելիքատ պատասխանել այդ հարցին, շատ լավերը չեմ կարողան գտնել եւ շատ լավ, twins, շատ լավ։ Կնայեմ լավ, Բաժանում եք ո՞նեմ շատ։ Դաունլոդ անի, եթե եթե իրաներան չլինում այս chat-ը։ Ու ես այդ միքի հետո կարդամ է, հա, որ անդրադառնամ, հա, Նայջան։ Հա։ Այս chat-ը ամբողջությամ հնարավորա դաունլոդ անել, որովհետեւ ես հետո տեսնեմ 1-1 դեպքերը, որովհան որքան հնարավորա պատասխանները ներառեմ հաջորդի։ Քո design-ը կտերնում քան։ Chat-ը Հա, եթե հնարավոր է, հիմա ոնց ես շարժվես կամ մի քիչ երեվի մեն ինտերնետից այ զավիս այդ հա ինտերնետն ու չկա աշխատումնի հա բરાս ու շառնակեցինք շատ լավ ուրեմն հաջորդը Հիմա լսվում է, ինձ հենց որ չի լսվում ինձ ասեք, էլի, խնդրում եմ, հա, լսում եք, հա։ Հաջորդը վերլուծական գործիքներն են, առանց որի բարձապես հնարավոր չի հիմա թվային աշխարում որևէ բան անել, որովհետև հենց սրանով ենք իմ անում, ճիշտ ուղու վրա ենք, թե չէ։ ա, ա, Այսինքն վերլուծական գործիքներ կան եւ Google-ի համար, եւ Facebook-ի համար։ Եվ անկախ նրանից, վճարովի է թե անվճար իմ արած գործերը, երկուսի համարել կոյցուն ունեն գործիքներ, որոնք ինձ ասում են, ես ճիշտ ուղու վրա եմ, թե ոչ, արդյոք իմ ասելիքը տեղ է հասնում։ Վճարովի գովազդին անդրադառնանք։ Զախինə Google-ի վճարովի գովազդներն են այդ գործիքը ոչ մե Google-ած, աչինը Facebook-ինն հովո, է։ Եվ կանրադառնանք մի հատ հետաքրքիր գործիկի, որը սովորաբար թերև հավատություն է առաջացնում։ Քանի դեռ չեք սկսել օպտագործել, հենց որ սկսում եք օպտագործել, զգում եք, որ առանց դրա չեր լինի։ Սա email-ի կոմերցիոն համակարգերն են։ Ուրեմն, ինչի է ইմեյլի թեման ընդհանրապես մարդիկ ծորաբար գլուխն են շարժում, անգամ ասելով որ է հիմա ո՞վ է Կարթում, ո՞վ է գրում, այնքան շատ ենք ստանում եւ այլն եւ այլն։ Ըն որ ես ձեզ ներկայացնելու եմ, դա այն չի, որ դուք սպամի նոման ստանում եք եւ սպամել գնում ընկնում է։ Խոսքը այստեղ գնում է էլեկտրոնային email-ի կոմերցիոն համակարգերի mass-ին եւ այսպես կոչված CRM-ների mass-ին, որը որ ծեր որ բազան է, ծեր կոնտակտների բազան է։ Օրինակի համար, եթե դուք սոցիալական ձերնարկություն եք, որը փորձելու է ճարել իր առաջին ֆանդինգը։ Առաջին ամենաակնհայտ իրախը ով կլինի ծեր։ Ուྨեք դիմելու։ Միջազգային կազմակերպություններ։ Այո, այլ կերպ Երբ ասած դու փորձելու ես ֆինանսավորում ճարել, ճիշտ է։ Հիմա ինչպես է դիցելու։ Մեյլային տարբերակով, հա։ Որտե՞ղ տարբեր Որտե՞ղ եթե ուրիշ կարող եք առաջարկել հիմա, գովազդով չի լինելու, ուրիշ ձև չկա, ճիշտ է։ Այսինքն ի՞նչ ուրիշ ինչ կարող եք առաջարկել։ Անհանգուր ծանոթների միջոցով հայկական ճարբերակ։ Բազայից առնոթնելու հետ հայկական ճարբերակի դա շատ է, լավ աշխատող ճարբերակ է։ Ասենք օրինակ, եթե USAID-ի դիմեք խնդրեք, որ ձեզ ներկայացնեն, որ որ ձեզ գրանտ տան, ինչպես եք դիմելու։ Ինչ պիտի անեք։ Եթե արդեն USAID-ի հետ մենք գրանտ ունեցել ենք, կարող ենք մեր ընդհանուր ծանոթին դիմենք, որպես լավ աշխատած ծրագրի հերինակ ներկայացնի։ Շատ լավ, ձեր ընդհանուր փոստայով նա։ Եթե նախ կուղարկեք։ Նախ պետք է նայեն գրանտային ծրագիրը, եթե ունեն։ Ինչ ժամկետներում, ինձ ծրագրերա։ Կարելի է օրինակ զանգել այդ գրանտային ծրագրի մինչև դիմելը հնարավորություննա լինում խորհրդատվություն տան, ասենք ան կարենք այդ խորհրդատվության համար ու հասկանանք իրանց ինչա հետաքրքրում պատասխանում են մեր զանգին չեն պատասխանում կամ ասենք մի հատ նամակ ուղարկենք tesek կլինի ամեն դեպքում մেইলը այն նամակնա որ վերջում գալուենք դրան անպայման գալու եք դրան անպայման է գալու դրան մেইল ուղարկելու են օրինակ եթե դուք USAID-ին որևէ մեկի հետ խոսեք առաջի բան անը որ ասելու եմ, մի հատ նամակ ուղարկեք, մենք կնայենք։ Որիշ ձև չկա։ Ես ինքս 15 տարիվ USD աշխատող եմ եղել։ Հավատացնում եմ ձեզ, որ նման դոնորներին դուք հերախոսով չեք կանա բան բացատրել։ Առաջիվան ասելու են, ահա ձեզ մейլի հաս է, մի հատ ուղարկեք ձեր գաղափարը, մենք նայենք։ Կամ ասենք ձևակերպեք ձեր գաղափարը բանի, դիմումի ձևով, դիմումի տեսքով application-ի տեսքով concept-ը գրեք ձևակերպեք, մելով ուղարկեք, ահա ձեզ email-ի հասցեն, որին դուք կարող եք բան ուղարկել։ Ձեր Տիրախը, այսինքն այն Տիրախը, որը որ սոցիալական ձեռնարկության համար, համար 1 Տիրախը պիտի լինի, այսինքն ֆինանսավորում ճարելու, Ա, դուք չեք կարողանա ուրիշ ձև ընտրել, դուք չեք կարող Facebook-ում post դնել կամ Facebook-ով գովազդ աշխատեցնել այս սեգմենտի համար։ Որիշ եղանակ չկա։ Էսպես թե այնպես դուք պիտի մտքում ունենաք, որ դուք պիտի կար, կարողանաք ճիշտ ձևով զեկավել, ձև, ձև, լավ ձև, նամակներ ուղարկել հնարավոր ֆինանսական ֆինանսավորող կազմակերպություներին։ Չէ։ Իվ, Հիմա ասենք օրինակ նույնպես, որպես տնային աշխատան կարող եք անել, մի հատ ցուցակ կազմել, դա հնարավոր, վստահեմ, որ դուք սրան հասնելու եք, բայց քանի որ ինքը հենց մարքեթինգի մասը կազմում է, թվային մարքեթինգի մասը կազմում, եւս մեկ առաջադրանք։ Այի ի՞նչ մի մի կարճ ձևով կարող եք մտքում ձևակերպել, թե ի՞նչ ցուցակ է դա, ովքեր են այդ հնարավոր ֆինանսավորողները եւ իրենց ի՞նչ ինչպես կներկայացնեիք։ Այսինքն, ձեր ասածի մեջ ամենակարևոր կետը, որը կլիներ, ի՞նչ ասեիք իրենց, որ իրենք ասեն՝ «Օ՜, եկեք խոսենք, եկեք ձեր գաղափարը ի՞նչ հետաքրքրեց, եկեք խոսենք»։ Լավ։ Ես կուղարկեմ իմ էլով այս երկու առաջադրանքը, որի մասին ասացի։ Առաջինը ինչ-որ թիրախային սեգմենտներ կարող են լինել ծեր, ծեր յուրականչուրը ծեր ծերնարկության համար, եւ երկրորդ առաջադրանքը, եթե դուք պիտի գրեք իրենց, այն ամենակարևոր կետը, որ ներկայացնելու եք։ Ինչի մասին է լինելու։ Լավ։ Շատ լավ, հիմա անցնենք առաջ։ Ուրեմն կա եւս մի շատ հետաքրքիր բան, որի մասին մի գուցե դուք լսած լինեք, բայց որ տեսել եք, դա հաստատ։ Ահա հիմա ես տեսնեմ, թե արդյոք մելը ավելի ակտուալ է։ Շատ լավ։ Ուրեմն, իսկ արդյոք որևից մեկ է մեկը լսել է Google My Business կոճված հնարավորության մասին։ Այո, տեսել եմ շատ լավ շատ հաճելի եթե ցանկանում եք ես այստեղ կարող եմ միաց շատ արագ ձեզ ներկայացնել կամ հետո կարող ենք անդրադառնալ դրան ուրեմն ի՞նչ եք կատարվում եթե օրինակ դուք որոնեք ընդհանրենք սրճարան Երևանի կենտրոնում Այ բերելու է Google-ում որոնում կկատարեք, բերելու է մի երկա ցուցակ, ա առաջինների մեջ դուք տեսնելու եք մի 4-5 հատը մի քիչ այլ ձևով կան մնացածները, այսպես ոնց որ քարակուսի բանի մեջ են լինում, ա, ա եւ ռեյտինգներ է ցույց տալիս, ռիվյուներ է ցույց տալիս, քարտիկներ տարբեր տեսակի, ոնց որ աստղիկների ձևով, նաեւ դուք կարող եք տեսնել հասցեն, եթե դրա վրա setSearch-ը կտանի քարտեզի վրա, tag-ը ցույց կտա, եւ այլն და დღე ունენუმ այն ਦੇფ, აი, აი, երբ ասած, եւ ովეც է ձեռნարկություն գրանցված է լինում Google My Business-ում, აპա իր հասցեն GPS-ով գտնել է լինում։ Ընթാരണապես այդ գրանցման մասին մի փոքր ավելի կწանոթանանք։ Ինչի համար արտասամանտիները չեն օգտվում դրանից։ Ես הלեմ արտասամանտի կետերից եմ լսել։ Հա, իհարկե, եթե հասցենք չգիտեք, շատ հարմար բան է, բայց օրինակի համար եթե ես քաղաքից դուրս եմ գալիս ու ասենք Թեկուզ Եղեգնաձորուն պիտի գնամ մի հասցե գտնեմ, շատ հարմար է։ Ասենք Հյուրատուն է, եթե Հյուրատունը գրանցված է, ճապիից դուրս հարմար է։ Փ, շատ հարմար է գտնել GPS-ի միջոցով, այսինքն՝ տալիս եք հասցեն, ինքը ուղակի ձես քայլ-քայլ առաջնորդում է դեպի այդ հասցեն։ Բայց որըսի դա տեղի ունենա, ձեր գրանցումը պիտի նորմալ արված լինի Google My Business-ում, որըսի քարտեզները չփափեն որոնողին։ Այսինքն՝ տանեն հասցեն ճիշտ տեղը, ոչ թե ինչ-որ սխալ հասցе, դրա մասին դեր կխոսենք։ Սա Կա շատ կարևոր բան է նաև SEO-ի տեսակետից։ Այսինքն՝ ձեր նարկությունը Online աշխարհում Google-ի տեսակետից ավելի լավ է օպտիմիզացվում, եթե իր հասցեն կա քարտեզների վրա։ Ա, Մի կողմի խոսքով հզոր միջոց է։ Հիմա այս նշվածները, եթե ես իմի բերեմ, մի հատ այսպես է պատկերենք ստանում, որը ես հուսով եմ, որ դուք ամբողջական եք տեսնում։ Եթե ինչ-որ մի մաս է էկրանից դուրս է մնում, ինձ ասեք, խնդրում եմ, լավ։ Կերևում է։ Կերևում է, շատ լավ։ Ուրեմն, ինչի մասին խոսեցինք քենտրոնում, կենտրոնում ոնց պատտվում եք ձեր կայքն է եւ մենք դեր կխոսենք դրա մասին, թե ինչու։ Այսինքն, ավելի լավ է մի շատ բարս կայք ունենալ, քան չունենալ բոլորովին, եւ սովորաբար երբ այս թեման խոսում եմ, շատ հաջողելն ու որ մարդիկ ասում են, դե հիմա չէ, դեր միջոցներ չկա, հետո եւ այլն եւ այլն, այլ, ուրախալի նորությունն այն է, որ այդս like արկելը կարող է շատ-շատ էժան ըստել։ Եթե ասենք օրինակ դուն ու ունեք մեկին, որը ծովորական WordPress-ով որ կարող է ինչ-որ մի բարձ բան հավաքել ձեր համար, ու հետո դու դրա վրա սկսեք աճեցնել։ Ինչու է սա կարևոր։ Նախ եւ առաջ այն պատճառով, որ Google-ը սա է, է ճանաչում։ Ելի բաներ է ճանաչում։ Ասինքն՝ միգուցե ձեր մասին որոնտան Facebook-յան էջը բերի, բայց որըսի դուք քաշ հավաքեք on-line աշխարում, այսպես ասեմ։ Այլ կերպ ասած, սկսեք Երևան մարտկանց, երբ որոնում ենք ắtարում։ Ասենք օրինակ, գուզեք չէ որ եթե որևիցեւ մեկը դուք ունեք սոցիալական ներարկություն, որոշակի թեմա, ընդհանրենք Ինչ ասեմ, ճաշարան, օրինակ, կամ մարդ, որը որ նման գաղապարոնի, ասենք, որևիցե, ասենք ճաշարան ստեղծել, ընդհանրենք նրանց համար, ովքեր դրա կարիքն ունեն։ Կամ ասենք միկրովարկեր դրամադրել, կամ ասենք թեկուզ նույն, ուսուցողական ծրագրեր անել եւ այլն։ Դուք ուզեք, չէ՞, որ ձեր թեմայով հենց որ որևիցե մեկը՝ մի բան հավաքեր Google-ում կամ այլ որոշման հարթակում ձերերը երևար մի անգամից այսինքն վերջի վերջո ցկտում ենք դրան ոչ թվային մարքեթինգի գաղափարն այն է որ երբ ձեր թեմայով որոնում տան դուք երևաք ձες գտնեն որովհետեւ եթե ձες չգտնեն ոչ մի շատ փոքր է լինում հավանականությունը որ մարդը ասի, ահ ես գիտեմ, ես կասկածում եմ կան նման կազմակերպություն գնամ իրեն գտնեն Եթե սիբան դժվար է չէ պատկերացնել նման սիտուացիա։ Շատ ավելի հեշտ է պատկերացնել, որ ես որոնեց ձայն կտրատվումա ձայնը։ Եկեք ես տեղափոխվեմ։ եկ <դդդ> <լավ, դդդ> <լավ, դդդ> եկ, եկ, Դուք <դդդ> ասում եք <հիան>, դուք ես հիմա եկեք տեղափոխվեմ, հա։ Շատ լավ, հիմա կտեղափոխվեմ, այնպես կանեմ, որ մի քիչ ավելի լավացնեմ։ Հիմա լավացավ ավելի։ Թե՞ չէ, նույննա, էլի չի լավացել։ Ոնց որ, ոնց որ լավ է հիմա։ Լավ է, արդեն լավ է, Զանա ջան, արդեն լավ է։ Շատ լավ, հա։ Շատ լավ, ես մի քիչ ավելի մոտեցա ուղակի բան ինտերնետի աղբյուրին։ Մեզ ժամերին Yocom-ը մեզ միշտ խայտարակաանում է, լի ուղակի ներով կլինեք։ Ես հիմա փորձեցի մի քիչ ավելի Հա, իննել այոկոմ, մենք է խնդիր ունենք նոմ։ Հա, հա։ Հա, մանավանդ այս վերջերս շատ լավ ուրեմն վերադառնալով ես opatkerin հիմա ինչի հի ասում եթե դուք չեք երևում on-line աշխարում շատ դժվար է պատկերացնել ասենք եթե դուք ստեղծել եք սոցիալական ձեռնարկություն բայց դեռ չի երևոն որոնումների ժամանակ դեռ ոչ մի ձևով չեք երևում ինտերնետում դժվար է պատկերացնել իրավիճակը որ որևիցե մեկը բացի ձեր մոտիք հարազատներից Ա, հատուկ ձեզ կփնտրի չեն փնտրի, որովհետեւ չեն իմանա ձեր մասին, հենց խնդրը դրանում է, որ որպիսի ձեզ տեսնեն ու ձեր մասին իմանան, առաջին հերթին անդրաժեշտը որ դուք երևակ, առհեսականորեն მე այն մեր հարազատներն են մեզ փնտրում, ասենք մտնում հավաքում են, անունը գիտեն, ասում են, հա, տեսա Facebook-յան լավեջ ուներ եւ այլն альկերբ դժվար է պատկերացնել որ մեր թիրախային սեգմենտը իրեն իրեն գամես գտնի մենք պիտի կարողանանք երևալ woronman ժամանակ մեր թեմայով woronman ժամանակ մենք պիտի երևանք ուրիշ ուրիշ տարբերակ գույություն ունի այդ բոլորի հիմքում սովորաբար ընկած է լինում կայքը եւ եթե Բնացիների մեջ կան մարդիկ, ովքեր կարող են ձեզ օգնել, մի պարզ կայք, ինքներդ կարող եք ուղակի անվճար հավաքել սկզբի համար, հետո նոր վրան աճեցնել տարբեր բաներ։ Երբեմն անգամ մարդիկ կան, որոնց սկսում են բլոգ աշխատել։ Այս է, դա էլ է ձևերից մեկը, բլոգնինքը միայն բլոգը, տարբեր հարթակներ կան, որտեղ ասացի Բեր գոհքս դիք թե ասաց ովքեր որ կարող են բլոգ աշխատելնել եւ այդ բլոգուն տեղադրել ասենք նորություններ իրենց թեմայով ասենք մի番 սկսել եք երբ եք մի թույլ տվեք որ այդ ձեր առանց նախաձեռնությունը կորի գնա հենց այնպես Դուք որևէ կերպ Yerevan-ը գտեք դրան, ու առաջի ձևը որ գալիս է մարդկանց մտքում Facebook-յան էջն է, բայց բացի դրանից ձգտեք նրան, որ բացի Facebook-ից էլի մի տեղ էլ Yerevan-ը։ Գրառումներ արեք, տեղադրեք, հետո դրա շուրջը կարողanak հավաքել մի քիչ ավելի խորացված, բան, դեպքակ։ Հիմա եթե տեսնում եք այս պատկերի մեջ կենտրոնական մասում կակայքը, որը հնարավորություն է տալիս բաշանորթագրվել Ընթերապես շատ քիչ կայք կա հիմա, որ չի օգտագործում այդ հնարավորությունը։ Այսինքն մարդը եկա, ծեր կայք։ Ե մտածեց, վայսիչ լավտեղ է մեկել, այսքան շատ նյութ կա այստեղ։ Ես հետո կկարդամ։ Հիմա ճի է, որովհետև ես ընդհանրենք պատահաբար տեսել եմ ուրիշ բամ փտրելուց եւ այլն, բայց դուք տվեք այդ մարդուն հնարավորությունը հետ վերադառնալ։ Տվեք իրեն հնարավորություն ինչ որ ձևով բաժանորթագրվի, որ հետո կարողանա ձեզնից բաներ ստանալ։ Ձեր նորությունները հենց նորվա այդ խոսքը, որ խոսում ենք email-ով։ Իմ նորություն է կարել, մի շոցառում եք կազմակերպել։ Բացի նրանից, որ Facebook-ում event դրեցիք եւ գրանցեցիք, նաեւ ձգտեք ունենալ ձեր բազան, դրան ձեր հավատարի մարքի են լինելու, մեկից ավել անգամ են ձեր մոտ հետ վերադառնալու եւ դրանք են լինելու են կորիզը, որը որ որոնք որ, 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 որ իրենք պատմելու են ձեր մասին ուրիշներին։ Ամեն անգամ երբ ձեր թեմայով խոսակցություն կլինի, իրենք դառնալու են ձեր դեսպանները, այսպես ասած։ Տվեք մարդկանց այդ հնարավորությունը։ Այդ ամենը կազմակերպել է շատ ծゼ եւ մենք հետո կխոսենք դրա մասին։ Հիմա եթե նայենք վերևի մասը, ինչպես են գալիս ձեր կայք, ալ կերպ ասած ինչպես են ձեզ գտնում։ Ինչպես տեսնում եք, երկու ճանապարհ ունենք։ Առաջինը սոցանցեր, վճարովի եւ անվճար։ Այսինքն, Facebook-յան գրառումներ, Instagram նկարներ, այլ եթե օգտագործում եք, չգիտեմ, TikTok-ը, TikTok օգտագործո՞վքա՞ եք մոտ։ Ես ես ասել եմ, որ Այո, ես ունեմ։ Եթե ես ճիշտ եմ հասկանում, այդեղ օգակի միայն վիդեոյն նկարում եւ օգտագործում, միայն վիդեոնա՞, չէ՞, միայն տեղադրվո՞ւմ։ Օրինակ ես վիդեո ունեմ 4 միլիոն դիտում ունի TikTok-ում։ Օ՜։ Ուրեմն, եթե դուք որևիցե բան եք ստեղծել կամ նոր եք ստեղծելու, ուրեմն դա ձեզ համար մի հսկայական հարթակ է։ Ճիշտ է, որปիսի դու կարողանա տեղյակ ողալ մարդկանց։ Եվ եթե դու կարողանում եք նաև ընտրել թե ով տեսնի ձեր ուզած սեգմենտներից, ապա դուք ձեր թվային մարքեթինգի հարցը ողջ çapով արդեն լուծել եք альгельпас եթե կարելի ես ասեմ էլի վիդեոյի իմաստը ինչներ ինքը ուղղակի սովորական վիդեո չէ կամ ինչ որ երաշտության տակ ուղղակի մեր մարզում ծակքար ինչ որ սրփավայր կա որտեղ շատ հետ աչքի բնություն եւ բանկային երևույթի շատերը կիմանան ուղագի ծակքարից ինչ որ մի հատ աղջիկեր դուրս կալես որ ես հետ ռեվերսով էի գծա այսինքն ծակներ հետ մտնում ու դա 4 միլիոն դիտում հավաքեց եւ մոտավորապես 9000 հետեւորտ ավելացավ իմ իմեջին ուրեմն ուրեմն տեսնում եք Ձևերից մեկը հետաքրքիր նյութ ստեղծելն է, եւ մենք այդ նյութ ստեղծելուն դեռ շատ ենք անդրադառնալու, որովհետեւ թվային մարքեթինգի ամենակարևոր բաներից մեկը ճիշտ նյութ ստեղծելն է եւ ճիշտ հարթակում տեղադրելը։ Ուրեմն ձեր վերած օրինակի վրա այդ երկու բանը կարող եմ ասել. դուք ստեղծել եք ճիշտ նյութ, որը ձեր հետևորդերին հետաքրքիր է եւ պիտանի է, եւ դուք տեղադրել եք ճիշտ հարթակում եւ հենց թվային մարքեթինգի ամենակարևոր բաներից մեկը գնել հենց դա է ուրեմն մյուսը ախտյուրը որտեղից դեպի ձեր կայք այցելուներ են գալու ինչպես տեսնում եք вороնման հարթակներն են Chrome, Yandex, Bing, եթե ավելի քիչ է օգտագործվում, ինտերնետ Explorer-ը միգուցե, հիմանականում Chrome-ն են մարդիկ օգտագործում, ինքը չափից դուրս մեծ գիգանտ է, որը իսկ անգամ համեմատ ենք մնացածների հետ։ Եվ էլի վճարովի եւ անվճար Այսինքն Google-ի գոված վճարովի եւ SEO անվճար, երբ ասում եմ, նկատի ունեմ, որ ձեր հարթակը, ձեր կայքը, ձեր բլոգը, ինչ որ ունեք օնլայնում, Google-ը գտել է համարել է որ լավն է, ճիշտ նյութ եք տեղադրում, ճիշտ մարդկանց ցույցադրում է, ճիշտ բանin, այսինքն եթե ձեր սոցիալական ձեռնարկությունը լինելու է որոշակի թեմայով, ասենք ենթադրենք փոքր վարկեր։ Մարդը մտնում է, որոնում է տալիս, ասենք փոքր վարկեր առանց գրավի, ենթադրենք, չէ՞։ Այդ գրամին բանկի օրինակն եմ ^{*} եւ դու քեզ դրանով եք զբաղվում, դու կարողացել եք որոնման հարթակին, խրոմին, Google-ին պատմել, որ դուք դրա մասին եք, լավ նյութ ունեք այնտեղ եւ Google-ն ասում է, «Այո, ես ցուցադրեմ իմ այցելուներին», իրենք կգտնեն իրենց անրաժեշտ նյութը։ Այս մի երկու բառով ես փորձեցի ներկայացնել թվային մարքեթինգի SEO-ի ողջ գաղափարը։ Հիմա դրա հաջորդ քայլը որ պես կապի մեջ լինելն է ձեր հաճախորդների հետ, ձեր հետևորդների հետ դրա համար մանավանդ այն սեգմենտների համար ովքեր ձեզ Facebook-ում չեն որոնելու կամ Alza-ver-ով դուք պիտի ձեւ գտնեք իրենց email-երը մուտքանել ձեր բազան մենք հետո կանրադառնանք ի՞նչ բազա է դա ինչպես ողել ու ռեկավարել եւ ձեզ ինչ կարող է տալ այդպիսի բազա աշխատեցնելը Բոլոր առավելությունները կներկայացնենք։ Բացի նրանից, որ որոշ մարդկանց այլ կերպ ճուն ենք տեղյակ ողելու Ձեր մասին, քան solid email-ով գրելն է, բայց CRM-ի բազան շատ այլ ու այլ հնարավորություններ է ձեզ տալիս, եւ մենք դա օրինակների վրա կնայենք։ Հիմա տեսնում եք ամբողջական պատկերն ինչ է։ Դուք բազան հավաքեցիք ու սկսում եք Ձեր նորությունների մասին ուղարկել իրենց։ Մենք կարելենք այսպեսի լավ բան, մենք բազ մատրաստվում ենք անել այսպեսի լավ բան։ Օրինակ Եթե մենք վեբինարներ ենք կազմակերպում, նրանք ովքեր տեղեկանում են մեր մասին, հիմնական տեղեկանում են այն նամակից, որը մենք իրենց ուղարկում ենք, ճիշտ է եհ հիշեցում են կուղարկում եթե ես Facebook-ով հիշեցում դնեի ես այդքան էլ wystarczy որ այդ մարքի գրանցված մարքի հենց այդ բաին մտնելու են Facebook-ը ասեն հա բայ 20 րոպե հետո հայերթական վեբինարն է բայց եթե ես իրեն իմ email-ը մուղարկել ամեն անգամ ինքը Gmail մտնելուց ինքը տեսնում է կամ կամ Outlook մտնելուց ինքը տեսնելու է իր mail box-ի մեջ նստած այն email-ը որտեղ ասում է հիշեցում ժամը 10-ից 12-ին կամ 14-ին հերթական միջոցառումն է։ Այսինքն, եթե տեսնում եք, հաճախորդներ հավաքագրելը process-ը, իրենց աշխատանքը է, էրչում, այդ աշխատանքը մեկ այլ process- է, եւ վերջում այդ բազայից արժունք ստանալը այդ process-ի վերջնակետն է ցեզ համար։ Օրինակի համար, ձեր կոնկրետ դեպքում, եթե դուք աշխատում եք դոնորների հետ, վերջնական արժույքը կլինի այն, որ դու բերեք ավարտին հասցնեք ֆինանսավորման Բա, ճիշտ է, այսինքն դոնոր համոզվի որ ծեր գաղափարը լավն է, ձեզ ասի ես տալու եմ այդ գումարը, ստեղծեք, ընթացքին կհետևենք։ Վերջի վերջո դա 1 օրում եւ 10 րոպեում չի կարող տեղի ունենալ։ Դա process է, դուք իրեն պիտի անցկացնեք։ Բազում բազմաթիվ անգամներ։ Նախ այդ մարդու ուշադրությունը պիտի հրավիրեք ծեր վրա։ Հետո դուք իր հետ պիտի ճանապարհ անցնեք։ Ոնց որ зерքը բռնած պիտի անցկացնեք այդ ճանապարհը, որ վերջում ասի Հա, ես համոզվեցի, դու ինձ համոզեցիք։ Ձեր գաղափարը իրոք ինձ դուր է գալիս։ Հիմա էստեղ մենք այս opatկերի մեջ նայում ենք, թե այդ process-ը մարդկանց ինչպես անցկացնենք, որpիսի հնարավորին չափ արդյունավետ լինի եւ դուք հասնեք ձեր նպատակին։ Եթե մի բառով ասեմ մարքեթինգում ընդհանրվաս терմինով հասցնեք վաճառքի ճահին կամ անգլերեն այդ վաճառքի տերմինին ասում են conversion conversion նշանակում է պոտենցիալ հաճախորդից մարդը դարով արդեն իսկական հաճախորդ այլ կերպ ասած ձեզ գումար տվեց իր գումարը իր գրպանից տեղափոխվեց ձեր գրպան այդ ճահը կոչվում է conversion Հետո ուրեմն այս concept-ը կոչվում է ը մարքեթինգի ձակար ինչու է, է մենք հարկավոր այսպիսի բարդ համակարգ ինչու է թվային մարքեթինգում հորինվել այսքան շատ միջոց ու այսքան տեխնոլոգիա որովհետև վաճառք իրականացնելը ոչ թե գործողություն է այլ process է եւ ես բոլոր միջոցները մենք հարկավոր են որպեսի մարդ ու ձեռք բռնենք այդ process-ը անցկացնենք այսինքն ցախ կողմում դուք տեսնում եք հնարավոր հաճախորդներ է կոչվում Անգլերեն ասում են prospects, եթե նյութեր կնաեք, հնարավոր հաճախորդներ դրանք prospects-ներն այսինք են։ Այսինքն, այն առաջին տերմինալոգիայով, եթե խոսեմ, դրանք թիրախային սեգմենտն են։ Այն market-ում կարող են թանրապես հետաքրքրել այն, ինչ դուք առաջարկում եք։ Հետո, եթե երբ իրենք հետաքրքրվեցին, այս Կարմիր mass-ից իրենք դեպի ա ճ են տեղափոխվում, աստիճանաբար դեպի դեղինի կողմը գնալով, եւ այս պ, այս ընթացքի մեջ ինչ որ մի պահի տեղ է ունենում առաջին գնում կատարելը ու իրենք արդեն հնարավոր հաճախորդից վերածվում են իսկական հաճախորդի, այսինքն վճարում են ձեզ։ Որից հետո, եթե դու կարողանում եք պահել կապը իրենք դառնում են ձեր երկրպագունները։ Հաճախորդները customer-ներն են, երկրպագուններն էլ fan են ասում, ես նրանք նրա, այն մարդիկ են ովքեր մեկ անգամ արդեն օգտվել են ձեր ծառայությունից կամ ապրանքից գոհ են մնացել եւ իրեն իրեն դառնում են ձեր ադվոկատներ այսպես ասա ձեր դեսպանները ամենուր էլ խոսում են ձեր մասին պատմում են որ մի այսպիսի լավ բանկ կա որ վերջերս օկտվել են որելիք օկտվեն եւ այլն այսինքն դա շատ լավ զգացում է իրականում եթե դու կարողանում ես ձախ կարմիր մասից անցկացնել ձեր կբռնած այդ մարդուն տանել ոչ թե հասցնել աչ որտեղ արդեն կանաչով ու պլյուսներով են նշանակված Այդ նշանակում է, որ ձեր ամբողջ համակարգը շատ ճիշտ է գործում, եւ որ դուք մարքեթինգի ողջ process-ը ճիշտ անցկացնում եք իրեն։ Այս նկարագրած այս գործիքները, social ցանցեր, SEO, Google-ի համար լավ երևալ նյութ սարքել, ինչ որ համակարգերը օգտագործել email-ի համար եւ այս բոլորն արվում է, որ մարդ ու ձեր կբռնած այս ողջ process-ը անցկացնեք եւ կարողանաք ողել իրեն քայսի اوف, ես ինչ էր փոշմանեցի, որ իրենց այդ գործ ունեցա ու <th>-նի հերանածեսնից։ Ուրեմն, ոնց որ դուք տեսաք, սա հեր պրոցեսս չի, արագ պրոցեսս չի։ Եվ որքան էլ դա տարօրինակ հնչի, նույնիսկ ամենօրյա հաց առնելը մեկ անգամյա գործողություն չի։ Մինչև դուք գալիս եք ձեր ընտրությանը, որ այդ մի տեսակի հացն եք ուզում, դուք process-ի միջով եք անցնում։ Այդ խանութը ձեզ ցույցադրում է տարբեր բաներ, տարբեր ժամերի տարբեր բաներ է, միգուցե տարբեր ձևով է ներկայացնում, տեղադրում եւ այլն եւ այլն։ Էդ բոլորն էլ հենց մարքեթինգի բաղադրիչներն են եւ իրոք, այո, այսպիսի բարդ համակարգ է պետք, որpիսի չակերտավոր ասած աճեցնեք Ձեր դիրախային սեգմենտին աճեցնեք ինչեվ գնում կատարելը։ Այս նկարը դուք մանրամասն նայեք, սա փաստորեն իրող 3 հատվածից է բաղկացած, եւ միգուցե հնարավոր է դուք լսել եք մարքեթինգի Զաքարի մասին։ Անգլերեն ասում են marketing funnel։ Հնարավոր է նու, նույնիսկ ձեր նախորդ սեսիային, որ մարքեթինգին է նվիրված եղել, դուք ծանոթացած լինեք այս կոնցեպտի հետ։ Հենց նորվա նկարագրած էս կոնցեպտը կոճվում է հենց մարքեթինգի Զաքար։ Էկեք էս պատկերի վրան ենք։ Ուրեմն, ինչու է Զաքարի տեսք, որտեղ ենթադրենք 1000 մարտ իմացած Ձեր մասին, դրանից գուցե մի 80-ը հետաքրքրվեցին։ Ես հենց այնպես քվերեմ ասում, այսպիսի չափանիշներ չկա իրականում։ Գիտեք, որովհետեւ շատ աղխած է ձեր կազմակերպությունից, չափից դուրս մեծ աղխած է Ամ ինչիք առաջարկում տվյալ պահին եւ այլն այսինքն պարամետրերը շատ են որը ես հիմա ձեզ կարողանամ ասել ասենք 1000 մարտ տեղեկացած ձեր մասին դրանից քանիսը կհետաքրքրվի կոնկրետ ձեր կաղապարով բայց այս ޒաքարի տեսքը իրականում ունիվերսալ է այդպես է տեղի ունենում բոլոր դեպքերում շատ մարտիանում է մի masse հետաքրքրվում է հետո դրա ավելի փոքր masse հավանում է, հետո գնում է կատարում, եթե համարում է որ չի սխալվել, սկսում է վստահել ձեզ եւ վերադառնալ եւ այն իշխոր անգլերեն կոչում են repeat customer, այսինքն կրկտում ող հաճախորդ է դառնում։ Վերևում կարող է 1000-ից, ներքևում ընդամենը 5-ը գնորդ դառնա։ Շատ սարսափելի թիվ չի սա իրականում։ Ելի, ելի նորից ասեմ, որ ոչ մի տոկոս ես Ձեր չեմ կարողանա հիմա ասել, որ թե մեծապես կախված է այն բանից, թե ինչ բնակավառում եք գործելու։ Ոնայեւ շատ իհարկե կախված է Ձեր շրջապատից, ինչքան ինքը կարողանա հետաքրել րիպոստ անեն Ձեր դրածները, եւ այլն, եւ այլն, այլ, որքանով կկարողանա կարծունավետ օգտագործել Ձեր տեխնոլոգիական միջոցները։ Եթե սրան մասին հարցեր չունեք, մենք անցնենք հաջորդ մասին։ Շատ լավ, ուրեմն այս մա, մասը սրանով եզրափակենք։ Ես հիմա եթե եթե կուզենակ հարցեր գրել կամ տալ, այստեղ կարող է գրել, ձևերից մեկն էլ նա կլինի, որ դուք իրականում չաթում գրեք, հետո ես այդ չաթը մանրամասն կնայեմ, հետո մենք անդրադառնանք, լավ։ Գեր չկա հարցել։ Գեր չկա հարցել։ Շատ լավ։ Ուրեմն անցնենք հաջորդ մասին եւ ը զս մասը ես ուզում եմ նվիրել այդ ամենադժվար թեմաներից մեկին։ Եթե այս մասը լավ հասկացանք ու սա լավ կիրառենք, մնացած ամեն ինչը կարելի ասել յենթարկվում է սրան, եւ այս մասը ես պիտի ասեմ, որ կոչվում է SEO։ Ուրեմն Ինչ են անում մարտիկ եւ ցանկանում են ինչ որ բան գտնել։ Ասենք օրինակ մարտի 15-ին ինչ են որոնում մարտիկ։ Դու նաեւ բացիր search engine optimization-ն անգլենեն լասա։ Հա, search engine optimization-ը կան որոնման հարթակների համար օպտիմիզացիա։ Նրանք դեռ շատ կան, հա, դու բացի որտե՞ղ որոշ մարտիկ անգլեն գիտեն, որ իմանան Հա շատ լավ ուրեմն ի՞նչ են անում մաթիկ երբ ինչ-որ բան են ցանկանում գտնել և, իմանալ ասենք ապրանք կամ ծառայություն որևից է տերմին են ուզում հասկանալ ինչ-որ բանի թարգմանություն են ուզում նայել ինչ-որ ինտերակտիվ մասին նորություն են ուզում եւ այլն եւ այլը առաջի բանը որ անում ենք մուտք են գործում որոնման հարթակ Հորաբա դալինում է Google Chrome-ը գրեթե բոլորիս համար, չէ? Որոշչափով իelpemը լինում է նաև Yandex-ը, տեսնում ճաթում ինչ-որ մեկը պատասխանեց։ Բանալի բառեր։ Բանալի բառերին դեր կհասնենք։ Առաջինը, որ լինում է, մենք մուտք են գործում ու մեր հարցը գրում ենք Google-ի որոնման տողում կամ Yandex-ի որոնման տողում։ Այլ կերպ ասած մենք մտնում ենք որոնման հարթակ ու որոնում ենք մեր ուզածը։ Իսկ դա մեզ বেরում է հենց հաջորդ գետին, որը ուրեմն մի վաղյան էս մի հատ նաեմ հոյես բամբաց թողեցի։ Ուրեմն, մեր տեսած պատկերի վրա, մի քիչ առաջ ցտված պատկերի վրա, այս կարմիրի մեջ վերծված մասն է, որոնման հարթակներ։ Այսինքն, առաջի горцоությունը, որ մենք կատարում ենք, մուտք են գործում այստեղ։ Գրում ես գրում եմ մեզ հետաքրքրող։ Անձամբ ես գիտեի ինչպես եմ գրում։ Ես ամբողջ հարցն եմ գրում։ Ոչ թե մի բառ, ոչ թե բանալի բառ, ոչ թե ֆրազ, ես սուղակե գրում եմ, ինչպես գտնել այսինչ բանը, ինչը նշանակում այնինչ բանը։ Այսինքն, օրինակե համար, է, ասենք, ինչու ասացի մարտի 15, որտեղ է կորոնավիրուսի ողջ էս պատմությունը սկսվեց այդ օրերին, ինչի՞, որ ինչ ենք որոնում, մենք բոլորս, մենք գրում ենք, ինչպիսին են կորոնավիրուսի սիմպտոմները, ինչպես է արտահայտվում, ինչի՞ ինչն է կորոնավիրուսի բուժումը եւ այլն եւ այլը։ Այս օրինակը այնքան հաճելի օրինակ չի իհարկե, ուղղակի ճափազանց ակնհայտ է, դրա համար են բերում։ Այսինքն եկեք սկսենք այն ամենակարևոր բանից՝ մարդիկ ինչպես են իմանալու ձեր մասին, որոնելու են ձեր թեմաները։ Եվ հետեւաբար ճափազանց կարևոր է, որ ձեր թեմայով դուք ունենաք այն, ինչը պիտի ներկայացնեք որոնման հարթակներին։ Հենց դա էլ կոչվում է որոնման հարթակների համար օպտիմիզացիա կամ search engine optimization։ Էսինչու որ էստեղ տեսնում եք բոլորի չափից դուրս ծանոթ պատկերը Google-ի որոնման տողը եւ SEO-ի ամենապար սահմանումը։ Դա Ձեր կայքը այնպիսի վիճակի բերելն է, որ երբ մարդիկ մի番 են որոնում, որը դուք ունեք Ձեր կայքում, Google-ը ձեզ գտնի ու հենց Ձեր կայքը ծույցտա որոնողին։ Այսինքն առաջին էջը Google-ի որոնման մի 10-ը բանը երևալու։ Այդ 10-ի մեջ դուք կլինեք թե չե՞ կախված է որոշակի պարամետրերից։ Այդտեղ կլինեք թե երկրորդ էջում, թե 10-րդ էջում, որտեղ ինքնաբերաբար ոչ մեկ չի գալու հասնի, կախված է նրանից, թե դուք ինչպես եք ներկայացնում ձեր թեմաները համայն աշխարհին։ Դա էլ հենց SEO-ն է կամ օպտիմիզացիան Google-ի ամ այլ վորոնման հարթակների համար։ Ուրեմն, ինչպես է Google-ը որոշում ձերը ցույց տա, թե չէ։ Ցանկացած կայքի համար Google-ը նայում է մոտ 200 գործոն, որոնց ինքը սովորաբար գախնի կեփահում։ Եթե այդ գործոնները ինչպես է, է, ինչ է հաշվարկ կատարում, դա ավելի մեծ գախնի կեփահում հավանաբար լսած կընեք դրան կոճում են Google-ի ալգորիթմները այսինքն բարդ հաշվարկներ է անում որից հետո արդյունքում մի թիվ է վերագրում ձեր կայքին եթե այդ թիվը բարձր է ապա դուք բարձր տեղում եք Երևում եւ երև Երևում եք մարդկանց երբ ձեր թեմայով որոնում են տալիս մենք այդ թե ինչ է նշանակում ձեր թեման նույնպես կնայենք ուրեմն ինչպես են բարձրացնում այդ Այդ թիվը, այդ վարքանիշը կամ անգլերեն ասում են Google ranking-ը։ Ուրեմն այդ 200 գործոնը ցույց է ով որաբար թե ինչ է նայում Google-ը սովորաբար գախնիկ է եւ ավելին շատ հաճախ փոփոխվում է, բայց առաջին տասնյակը գախնիկ չէ։ Google-ը ինքն է պատմում աշխարին, որ այս սրանցով ես բարձր եմ գնահատում, եթե սրանք լավն են։ Ու հիմա մենք դրան կնայենք, ինչի մասին է խոսքը։ Ինչ է հրախուսում Google-ը ինչ անել, որբիսի կայքը Yerevan կամ Chereva։ Ուրեմն, որբիսի ճիշտ հասկանանք, պետք է նաև հասկանանք, որ Google-ը իր ան Yerevan-ի մեծ շահույթները գովազդից է ստանում։ Ինչ է դա նշանակում, որ կենտ շահույթը կենտրոնական տեղ է զբաղեցնում, Google-ը պիտի իմանա, որ իր գովազդը ցուցադրում է ճիշտ մարդկանց, ճիշտ պահին։ Հիմա դա ապացուցելու համար ինքը ընթանում է լի անթաթվում, այս արդեն մեր, բայց ինձ ցավ մոտ ինտերնետը ցույց է տալիս շատ լավը, գիտե՞ք, այս պահին, այսքան, այսքան բան է։ Նա ինձ մոտ էլ է լավ ցույց տալիս, բայց ինքը կապը չի աղան։ Մեկ է է فائدայն ի պատքան շելչաում։ Ահա, չեմ նaik մի, ասենք կոնեկտ ունենակ։ Այս սա նաեմ check page ranking. Այո, ճիշտ է, <li>ուղղակի տվյալ նշած հղումով դու կարող ես ստուգել ձեր կայքի ռենկինգը, որի մասին խոսում ենք։ Հենց այտպիսի մի բան արեք։ Իմիջայլոց կայք ունեցողներ արդեն կան։ Ես ճիշտն ասած, այս դրամասն է, ուզում բլեջի ստացում չա դու գրել։ Հա, բանը HTML-ում կարելի է ա, նենց ուրեմն title-ները, tag-երը, օպտիմիզացներ, որըստի Google-ն մեր կայքը բանը search-անելուց բերի առաջի տեղը դրանց կհասնենք մամենային համառամասնությամբ, բայց կայք կա արդեն, կայք ունեցողներ կան, կան մարդիկ, ովքեր վեբ կայք են աշխատացնում, կամ ունեն, կամ երկար է։ Ես փորձել եմ, փորձել եմ SCC-ի համար, այդ Google-ը ինքը գործիք ունի, Google Business կամ site Google, դրանցով ոնց որ ինքը շատ լավ, շատ հեշտ, շատ հեշտ դու նույնիսկ կայքի աշխատացողների համար, դա չգիտեմ, շատ լավ տարբերակա կայք սարքելու։ Շատ, շատ լավ կոմենտեր ի հրականում, երբես կարելի է ունեմ մեդիայի հետ։ Շատ լավ, ահա։ Ուրեմն նրանց համար ովքեր ունեն, սա շատ օգտակար կլինի, նրանց համար ովքեր չունեն, հնարավոր է մի քիչ այսպես ասած, abstract լինի այս թեման, բայց թային մարքեթինգի մասին հնարավոր չի լինի խոսել շրջանցելով այս mass-ը։ Սա հիմքն է, սա այն, ոնց որ են ընկետն է որի վրա հիմնվում է մնացած ամեն ինչը, այսպես ասեմ, էլի։ Ցանկացած նյութ, որ դուք կնայեք թվային մարքեթինգի մասին, առաջի տեղում նշված կլինի hands optimization։ Ուրեմն հիմա մենք կնայենք

Դուք կարող եք ինձ մոտ գտնել ձեր նյութը, ինձ դա նշանակում է, որ եթե գովազ տեղադրեք ձեր գովազնենք ճիշտ իրախին կհասնի։ Այսինքն, այդ երկու բաները Google-ը շատ լավ փող կապակցում է։ Հիմա ուրեմն Google-ը ցանկանում է մեծ շահույթ ստանալ եւ դրա հետ միաժամանակ ցանկանում է օգտակար, տեղեկություն, արժեքավոր բովանդակություն տրամադրել մարդկանց համար։ Այս այհենցը ար vraie հիմնվում ամեն ինչ։ Ինչ է նշանակում արժեքավոր բովանդակություն։ Ուրեմն արժեքավոր բովանդակություն ձեր թեմայով ես կուզեմ որ դուք արդեն սկսեք մտածել դրա մասին։ Որբիսի շատ բարձ օրինակ բերեմ։ Եթե ես ռեստորան եմ աշխատեցնում, անկախ նաեւս դա սոցիալական է, թե ընդհանրապես կոմերցիոն է, ընդհանրապես, ենթադրենք, թե որ, որոշում եմ ռեստորան բացել, ու ինձ համար քրիտիկական է, կարևոր է, որ երբ մարդիկ որոնեն ռեստորան Երևանում, իմը Երևամեջները իմ Հիմա որpիսի իմը Երևան, ես պիտի կարողանամ իմ իմ ռեստորանի կայքը վերելեն վիճակի, որ հենց մարտիկ ヴォронեն ռեստորան Երևանում, իմ ռեստորանը սկսի վերևի իմ ասում ցույցադրել, որովհետև ուրիշ ձև չկա որ հիշեն միայն միայն պիտի երևա որ մարտիկ տեսնեն իրենց աչքի դիմացը լինի եւ ամենակարևորը շատ հաճախ մարտիկ դրսում են այդ boron-ը անում փողոցում հենց այդ փահին կողնորոշվելու համար էլ կարող են իրենց բջային սարքի վրա boronել վեստորան Երևանի կենտրոնում կարող են անգամ փողոցը նշել եւ եթե իմը ճերևած մենք մොරանանք որ ես կունենամ որևէ շանս որ ինձ մոտ կգան մարտիկ եւ հետեւաբար ինձ հարկավոր է ռենկինգը բարձրացնել ուրեմն เอ่อ ի՞նչ անեմ, ի՞նչ է նշանակում որակյալ նյութ եւ էլ ինչ կարող եմ անել, որպեսզի Google-ը ճիշտ դարձնի իմ կայքը ցուցադրելը ուրիշներին։ Ուրեմն այդ առաջին տասնյակը, որոնք ես վերցրել եմ 2019-ի տարբերակները, որոնք նույնքան ճիշտ են, այլ 2020 թվականի համար, ուրեմն ի՞նչ է նշանակում ռենկինգը բարձրացնել Google-ի տեսանկյունից։ Ուրեմն, առաջին տասնյակը Google-ը գախնիկ չի撒քում։ Այն 200-ը գախնիկ է փահում, հաջող փոփոխում է, բայց ինքը իսկ եթե դուք վիդեոներ նաեք YouTube-ում, ապա պատմում է այն մասին, թե որոնք են այդ այդ առաջին տասնյակը, որով էլ ձեր ռանքինգը բարձրանում է, վարկանիշը։ Ուրեմն, հիմա եկեք մեկ-մեկ նայենք, ես դրանք առանձնացրել եմ։ Ա առաջին եւ ամենակարևոր պայմանը կայքի անվտանգ լինելն է։ Եթե մուտք եք գործում միտեղ ուտեսնում եք not secure, անվտանգ չէ, ձեր առաջին ինստինկտը ձեզ ասում է փախեք այստեղից։ Ընդ որում, եթե տեսնում եք երկու տարբեր տեսակ, այս վերևի ցախ կողմինը կարմիր, ու այդտեղ էլի սարսափելի տեքստը ասում է, աս ներքևինը parzapes ասում են not secure, բայց չի ասում փախիր, վերադարձիր։ Այստեղ օրինակ այս ցախի պատկերում ներքևի մասը չի Yerevan։ Ա, մի հատ կոճակ է դնում սովորաբար, չգիտեմ, երևում է այստեղ back to security, վերադարձ անվտանգությանը, այ այդպես դրամատիկ ճեվով է ինքը ասում, որ դուք փորձում եք մուտք գործել ոչ անվտանգ կայք։ Այսինքն համար մեկ պայմանը, այս վեր, որ ձեր վերևի հասցեն https լինի, ոչ թե http։ Ա, Սովորական սերտիֆիկատ է որը որ ձեր հոստինգը կարող է ձեզ տրամադրել առանձնապես մի քանգ բանել, չի։ Այսինքն, ça անելը իրո քրիտիկական է, եթե տեսակ առաջի տեղում եք գտնվում։ Եթե չունեք, պետք է ձերք վերել։ Երկրորդը՝ բջային սարքերի համար հարմարավածությունը։ Ես, չգիտեմ, Երևում է թե չէ, այս ցախ կողմի պատկերում մանը պիտի ձեռքով քաշել, ասպես մեծացնել եւ այլն բջային սարքի վրա, իսկ աճ կողմինը ինքը ավտոմատ эտով անել գերությունը իր կայքը ցարքել է եւ մոբայլի եւ դեսքթոփի համար կա նաեւ բաների համար tablet-ների համար եւ ինքներդ կարող եք տեսնել նկարը դուրս մնաց չափսերը թե ինչ վերնագիրը տեղավորվում է թե չէ եւ այլն ուղակի աշխատանք է լրացուցիչ որը պետք է իրականացվի հաջորդ է երրորդ տեղում edge-ը բեռնվելու արագությունը Ավելու ավելի դժվար է լինում արագ ինտերնետ ունենալ եւ արագ վեբկայք ունենալ, բայց սա քրիտիկական է։ Իրոք, որտեւ եթե մենք մտնում ենք մի կայք ու պատտվում, պատտվում ու չի բացվում, մենք ի՞նչ ենք անում։ Մենք արագ հետ ենք վերադառնում ռոնմանեջ, որ անցնենք հաջորդին, տեսնենք, որ մեկն է ավելի արագ։ Այսինքն հաճախորդ կորցնելու ամենաարագ ձևն է, երբ ձեր կայքը դանդաղ է լինում։ Ա Եվ երկчайապես մի բան, որի մասին արդեն մի քանի անգամ նշել եմ ու դերելի շատ խոսելու ենք սրան մասին, edge-երի ಭವանդակության vorakը։ Սրան ավելի մանրամաս ենք անդրադառնանք, որովհետև սա մի քանի տարբեր բան նշանակում, է նշանակում։ ಭವանդակությունը vorak-յալը սա նշանակում է առաջին հերթին որ դուք հետաքրքիր եք գրել, որ դուք հաշվել եք հաշվել կարալ ձեր կարդացողին, որ դուք գիտեք իրենք ինչով են հետաքրված, որ դուք կարողացել եք վերնագրերից այտուն անել, տեքստերը պարզ լինի, ցանրաբեռնված չլինի ավելոր բառերով եւ շատ այլ բաներ, բայց մենք սրան էլի կնայենք, որտեւ սա շատ կարեւոր թեմա է եւ սա հիմք է հանդիստանում ոչ միայն վեբ կայքերի, այլ նաեւ ձեր սոցցանցերի գերառումների համար, սա չափից դուրս կարեւոր է։ Հիմա հաջորդը էջերի երկարությունը բարերի քանակը 1 էջում։ Ես հատուկ ուսումնեմ սրա վրա կան գառնել եւ դես հարցնել։ Ինչ է կարծում։ Իհարկե խոսքը գնում է ոչ բոլոր էջերի մասին։ Այսինքն home page-ում ոչ պետք է լինի որ շատ տեքստ լինի գլխավոր էջում, բայց դուք կայքում պիտի ունենաք էջեր, որոնց տեքստեր են ներկայացնում, որոնք բան են բացատրում, ինչ որ բան են ներկայացնում ձեր իրախային սեգմենտներին հիմա ի՞նչ եք կարծում էջերի երկարությունը բարերի քանակով ինչքան լինի որ Google-ը համարի դա լավը կարտիկներ կան ինձ գրեք էլի խնդրում եմ հա chat-ում որովհետեւ էս ես կարող ե անջատել screen share-ը այ անջատել անջատեցի։ Ла, ոչինչ։ Такрас կտեսնեմ, այն ինչ որ chat-ում գրում եք, ի՞նչ է կարծում, ո՞վ ինչ կարծիք ունի այս թեմայով։ Ասենք օրինակ, եթե Կայքում բլոգ ունեք եւ դուք ինչ որ բան եք բացատրում, ձեր, ձեր սեգմենտի, ձեր թիրախային շուկայի հետ շփվելու համար։ Ինչքան լինի բառերի քանակը, որը որպես Google-ը դա համարի լավը։ Կարտիկներ կան, թե ի՞նչ ունեք կարտիկներ այս թեմայով։ Ա, կներեք, կարող եմ ասել։ Իհարկե։ Մոտավոր 12-3 երեւի։ 12 ի՞նչ Ա չէ, չլսեցի, 12 բարերի քանակն եք ասում։ Մեծ այն կոը։ 12, կներեք, ալո, լս։ Հա, լսում եմ, ահա։ Հա, հա։ Ահա։ Այս նկատի ունեմ ծառերի մեծությունը, հա ա 12-ից ոչ ավելի 18 չափսը։ Չէ, ես բարերի քանակն եի ասում։ Ուրեմն այստեղ քարտիկները հիմա ես հaragara կասեմ։ 158-ից 200, ոչ ավելի 200 կես է, 120-500, 500-ը սկսում է մոտենալ։ Էլի Ուրեմն այս էստեղ զարմացնեմ։ Հիմա դուք նկարի 1200-ը ça շատ ավելի մոտիկ է իրականում, ճիշտ թվին երկու հազարից մինչև 1500-ից մինչև 2000, -ից, 1500 -ից, 2000, -ից, 2000 -ից, համարվում է լավագույն երկարությունը։ Այս նկարը, որը որբիսի դուք տեսնեք, ես միատա այսպես մեծացնեմ, այս աչ կողմում թիվը բարերի քանակն է, իսկ այստեղ այս ես կապույտ բարերը, որ տեսնում եք, կապույտ ստոլբիկները, որ տեսնում եք, ոնց որ լավագույն արժունքը երկրորդ տեղում է, որը 2500 բարն է։ Էլեւո՞մա տեսնում եք իմ իմ ցուցադրած նկարը այո ուրեմն Էդգարը էստեղ կոմենտ էր գրել որ երկար տեքստը հոգնեցնող է երկար տեքստը իրոք հոգնեցնող է եւ ի՞նչ հնարներ են գտնում որ պիսի երկար տեքստը չհոգնեսնի բայց մինչ այդ մի ուրիշ բան ասեմ Ուրեմն, ենթադրենք դուք եք որոնել եք ինչ-որ մի բան։ Ենթադրենք ուզում եք ամենաէլեմենտար, ասենք դեզ ասացին սոցիալական ձեռնարկատիրության որոշակի հնարավորություն կա եւ ձեր առաջի գործողությունը հուսով եմ եղավ մտնել Google-ի եւ միհատ հասկանալ, թե սոցիալական ձեռնարկությունը ո՞րն է ինչով է տարբերվում սովորական ձեռնարկությունից, ճիշտ է։ Հուսով եմ այդպես է կարել։ Ուրեմն, եթե դուք մտաք մի տեղ, որտեղ ընդամենը այսքան տեքստեր մի բարբերություն։ Ինչ մտածեցիք այդ տեքստի մասին։ Կարծիքնեմ հասանելի չէ, այսինքն որ ինֆորմացիան քիչ է։ Իհարկե։ Այսինքն դուք չստացաք Ձեր այն ինչի համար դուք որոնումը տվել եք, այդ կար տեքստի մեջ դուք չստացաք։ Հիմա դուք առաջարկում եք նմանատիպ վարվել Ձեր հաճախորդների հետ։ Այլ կերպ ասած, դուք հաստատ փնտրեցիք մի տեքստ, որտեղ այ ジャンվածել հատվածների վերնագրերով նկարներ կային, օրինակներ կային, աչ կողմը մի բաներ, ցախ կողմում մի գույ체 ավելի հետաքրքիր, հետաքրքիր բաներ դրված։ Ճիշտ եմ նկարագրում։ Որ տեքստն է հետաքրքիր լինում հաճախորդի այցելույթի տեսանկյունից։ Այն տեքստերը, որտեղ հոկեն տարել, նախաշխատանք են դարել, նախ արել գրելու, եւ երկրորդը հոկեն տարել այնպես դասավորել, որ ձեզ հեշտացնեն կարդալը։ Անձամբ ես երկար հոդվածները կարդում եմ սկզբից վերնագրերը, հետո նկարների տակից էքստերը, հետո եթե իշնում եմ, ինչ որ մի կարճ абզած եմ տեսնում, այդ մեկը կարդում եմ, եւ եթե ոչինչ դուր եկավ, ես վերադառնում սկզբից սկսում եմ կարդալ։ Հետո բուկմարկ եմ անում, որ չկորցնեմ տեղը, հետո էլի օկտագործեմ եւ այլն եւ այլն։ Ճիշտ նկարագրեցի արդյոք ես process-ը կարդալով։ Թող ձեր ցածասնեն նրանք, ովքեր նույն process-ով են կարդում երկար հոդվածները։ Ես դա դա জানাայք comment-ում comment ունենք Google-ինքը ունի Edge-ի ցوراقի գնատման ճափանիշներ, որտեղ Edge-ի բովանդակությունը ոչ միայն հավաստին, այլև բավարար։ Բավարար քանակի։ Այո, եւ ամենալավ ճափանիշը լինում է նաեւ այն, որինքը ուղակի բարձապես կսկսի շատ հաճախ ծուսադրել։ Հենց որ հասկանա, որ ձեր կայքում լավ նյուտկա կսկսի շատ հաջող ցուցադրել, հենց որ դուք, հենց որ մարդիկ ձեր թեմայով որոնում կատարեցին։ Ուրեմն, այստեղ արդեն եթե զգացի կորվագծվում է մի քանի բան։ Առաջինը պիտի լավ աշխատանքը արվի, ճիշտ է։ Լավ աշխատանքը, այսինքն լավ որակյալ նյութը գնահատվում է։ Ճիշտ գրվի, ճիշտ զերակերպվի, ճիշտ դասավորվի կայքում։ Երկրորդը դուք ինչ որ ձև պիտի ունենա Google-ին հայտնելու թե ձեր գրած նյութը ինչի մասին է։ Հիմա մենք դրանэл կանրադառնանք։ Google-ը ի՞նչ չի որտարթա հասկանա, ճիշտ է։ Ինչոր ձևեր ունի հասկանալու, թե տվյալ էջն ինչի մասին է։ Հիմա մենք դրան անդրադառնալու ենք։ Ուրեմն, բայց նախքան այդ ես մի հատ այնպես անամ, որ ես էլ տեսնեմ, որովհետև ինչու որ ինքսի մեր էկրանը ցածկել եմ ու չեմ տեսնում, ուրեմն edge-երի երկարությունը հաջորդ է։ Սոցիալական ազդանշանները, այսինքն Facebook-ից, Instagram-ից դեպի ձեր կայք հոսք գալիս է, թե ոչ։ Այսինքն ստացվում է, որ նույն թեմայի մեջ պիտի edge-եր varեք, այդ բոլորը կծնեք իրար։ Այնտեղից աշխատեք մարդ ուղարկել դեպի ձեր կայք։ Դա կոչվում է սոցիալական ազդանշան։ Սոցիալական ազդանշան միայն իմաստել ունի, ե հնա դսպսի հետաքրիր օրինակ բերեմ հնարավոր է տեսած լինեք սրճարան երկու հատ իրար կողքի մեկը դատարկ մեկը լիքը տեղ չկա նստելու երբ որ ցանկանում եք մտնել այդ երկուսից ո՞րն եք ուզում ընտրել անկախ ձեզնից դուք ուսում եք ընտրել այն մեկը որտեղ շատ մարդ կա շատ մարդ կա դա էլ հենց կոչվում է սոցիալական սիգնալ եթե շատ մարդ կա ինչ որ սիգնալ է ստանում ձեր ուղերը, այդ ձեր աչքը, այդ ողին, որ ընդտեղ լավ է, երևի լավ է ավելի, քան այն մի տեղը, որտեղ այն որ, որ մարդիկ գիտեն որտեղ նստել, այդ այդ գաղափարն է։ Ու ճիշտ նույն ձևի, եթե սոցիալ, եթե դուք սոցանցերում բաներ եք տեղադրում, եւ ընդտեղ մարդիկ աշխուժ են գրում են, կոմենթում են, լայքում են, լայք են ու այնտեղից գալիս են կայք դա Google-ը տեսնում է եւ դա համարում է լավ նշան նշանակում է դուք ակտիվ եք ձեր թեման լավ գիտեք դիրապետում եք եւ այլն եւ այլն այսինքն սոցիալական ազդանշան է տեսնում ամենա քննած էջ ունի չէ որ դրական թե բացասական են արձագանքները մեկը ինքը բարձրացնում է Անկերտ ասած այդ հարցին չեմ կարողանա պատասխանել, որովհետև բացահասած Այս վերջերս էլ ինձ մի վանեի կարծացել, որ բացահասական արձագանքների դեպքում էլ ինքը ավտոմատ բարձրացնում։ Հնարավոր է, եթե դուք նաեծ ես ու եմ կարծում։ Իսկ ինքն աշխուժությունը տեսնում իրականում, դա նշանակում է անտարբեր չեն ձեր նկատմամբ, եւ եթե դու քաղաքավարի պատասխանեք բացասականներին նույնպես ու ասեք ցավում ենք որ այսպես եղավ եւ այլն դա նշանակում է դուք ակտիվ եք գործում եք դուք դուք չեք անտեսում ձեր հաճախորդին դա ամենակարևոր բանն է ը որակյալ հղումներ ունենալը սա մի քիչ բարդ թեմա։ Երբ ուրիշ ուրիշ վեբ կայքում գրում են ձեր մասին ու ձեր հղումը տալիս են ձեր կայքի, սա շատ բարձր գնահատվող բան է, բայց ամենաժվարն է ստանալ ամենից քիչ է ձեր կոնտրոլի տակ։ Միինչեվ մայ ինչ քննարկում ենք, ձեր կոնտրոլի տակ է։ Այս մեկը գնալ ուրիշին խնդրել, որ իր կայքում հղում դնի ձեր կայքը, մի քիչ ավելի դժվար է։ Բայց հետո եթե վերջում ժամանակ մնա, եկեք հիշենք սրան անդրադառնանք օրինակ որտեղ կարող է հղում լինել օրինակ եթե ձեր թեմայի ձե մեջ լինի լավագույն 10 սոցիալական ձեռնարկությունները Հայաստանում եւ այնտեղ ձեր մասին նշեն դա ամենահիսկական բեքլինք կոչվածն է հղում է դեպի ձեր կայքը օրինակ վերլուծական շատ այդպիսի հոդվածներ կան 10 լավ տեղ որ պետք է աիցելել Հայաստանում եւ վերջում այդ ոնց որ կամ հյուրանոցի հղում են տալիս կամ ծուր օպերատորի հղում են տալիս ապակերացիկ չէ ինչի մասին է խոսքը գնում ը հաջորդը օպտիմիզացված նկարներն է, այսինքն ոչ շատ մեծ են, ոչ էլ այնքան փոքր են, որ աղոտ լինեն։ Դոմենի տարիքը, այսինքն en URL-ը, որ վերևում գրվում է, ծեր հասց են այլ կերպ ասած, եթե շատ ճահել է, Google-ը ավելի րանկը փոքրացնի, այսինքն տարիքի հետ автомат երբով ռայըքը մի քիչ մեծանում է, վարկանիշը մի քիչ մեծանում է, եւ դուք ինքներդ եթե մտածեք, կարող եք ինքներդ ասել, ինչ պատճառով է դա տեղի ունենում։ Այնpars պատճառով, որ ինչքան մեծ, այնքան շատ նյութ մեջը, այնքան արդեն ոնց որ կարողացել է կապացուցել, որ օգտակար է կհանդիսանում ձեր աիցելուի համար։ Եվ վերջին է ստասնյակի մեջ դրական զգացողություններ առաջացնելը, որը user experience-ն ասում և նաև UX-ն գրում։ Տեսած կլինեք user experience, այսինքն աիցելույի փորձառությունը ձեր կայքում։ Էկաւ, հեշտ գտավ ինչ մաներ գալիս, հեշտ կարդաց, ուզեց ընտեղ մնալ, մի էջից միուս ահաճիկով անցավ եւ այլն։ Ժամանակ ծախսեց ձեր վրա։ Ուրեմն սրանք ամենակարևոր գործոններն են։ Հիմա եկեք մի փոքր նայենք, մենք ինչքան ժամանակ ունենք ինձով կասի մինչև անցկես չի, շատ լավ։ Մինչև անցկես ձեզ շատ լավ։ Ուրեմն, э, ESO-ն 3 տարբեր կողմեր ունի եւ հնարավոր է ESO-ի մասին, եթե ցեզ ասում են, э, էսպիսի լեգենդներ կան, ա, շատ թանկ բան է եւ անչա լսած կլինեք, հաստատ լսած կլինեք էսպիսի բաներ, որտեղ անպայման մասնակետ է պետք, շատ թանկ ծառայություն է։ Ա, դժվար գործ է, ամեն մարդ չի կարողանալ հաստատ այս մասերը լսած կլինեք, եւ մի որոշչափով ճշմարտություն կա դրանում, բայց մենք կնայենք նաեւ թե ինչ կարող եք ինքներդ անել, ինչն է ինքնուրույն իրականացվող, բայց նախքան այդ եկեք մի հատ հասկանանք, թե ինչ է նշանակում, որ Google-ը ճանաչում է ինչի մասին եք դուք գրել։ Ինչպես է հասկանում, ասենք օրինակ տեքստը գրված հոճի կարդոն հասկանա, ճիշտ է։ Ինչ որ սիգնալներ է ստանում, որ այս edge-ը qay qayk-ը եւ այս qayk-ի տվյալ edge-ը տվյալ թեմայով է։ Ուրեմն, ինչը դա նշանակում։ Google-ը ունի կոդերի կտորներ, որոնք սարդեր են կոչվում, crawler-ներ են կոչվում եւ այլն եւ այլն։ Ուրեմն, հենց որ նոր qayk է ծածվում, կամ կայքը <th>հարմացվում է Google-ի այս crawler-ը քոչվածները, որոնք հենց ոնց որ sardy-ի բանն է, ֆունկցիան իրականում գնում մտուք են գործում ձեր edge-երը մեկ-մեկ ցանկացած մեկ, էջ մուտք են գործում, ինֆորմացիա են ստանում եւ այդ ինֆորմացիան տանում են ու տեղադրում են իր քարտադարաններում։ Ոնց որ մի մեծ գրադարան ունենա Google-ը, որը որ առանձին կենտրոնական քարտադարան չունի, բայց ցուցակներ ունի, որտեղ գրանցում է։ Այս հացեն սրա մասին է, այս հացեն սրա մասին է։ Այդ process-ը կոչվում է crawling փնտրել կտնելը, մուտք գործելը եւ երբ տանում է ինֆորմացիան տեղադրում է իր ցուցակներում, դա էլ կոչվում է ինդեքսավորում։ Այսինքն դուք նոր կայք եք ծածկեցի Google-ը, տեսա եկավ մտավ այդ էջերի մեջ, քաղած որոշակի ինֆորմացիա, որոշեց ինչի մասին է, տարավ տեղադրեց, որ ընդհանրենք իմ կայքի գլխավոր էջը սա է ասում, բլոգի այսինչ հոդվածը սա է ասում եւ այլն։ Տեխնիկապես իհարկե շատ ավելի ամեն ինչ ավելի խրտին է քան, թե ես ներկայացեցի, բայց մեծ հաշվով այս նույն պրոցեսն է կատարվում եւ այստեղ, չգիտեմ, նկարներով է, եկեք մի քիչ մեծացնեմ։ Ուրեմն, ինչ է տեղի ունենում։ Google-ն որոնում ղեղավ, սարդիկներ եկան մտան, ինֆորմացիան քաղացին, տարան տեղադրեցին, իրենց ինֆորմացիոն գրադարակներում եւ այնու հետեւ ինքը Հաջորդ քայլում, երբ մենք նույնը որոնում կատարեց այդ թեման, ինքը իր այդ գրադարակների մեջ, այդ դարակների մեջ արագ-արագ փնտրում է իր ինդեքսների մեջ եւ մի վարկանի մեջ կարող է միլիոնավոր արժունք ցածադրել։ Դուք որ մի բան որոնում եք, վերևում գրվում է։ Ենթադրենք 3 միլիոն արժունք մեկ վարկանի ընթացքում։ Տեսած կլինեք հաստատ։ Այդ բոլոր արժունքը նրա որ աշխարհում գույություն ունեցող բոլոր վեբ կայքերի մասին եւ այդ web-ակի յուրաքանչյուր edge-ի եւ յուրաքանչյուր նկարի մասին Google-ը ապահում է ինֆորմացիա, որովհետեւ որոշի ու՞մ ինչ ցուցադրի, ըստ վորոնման տողի։ Հիմա դրանք դասավորում է իր ինդեքսներում, այս այլ հաջորդ նկարն եկեք մի քիչ մեցածնեմ, որովհետեւ նայեք, ահա, ծեղադրեց, ինչ որ ձևով ինքը կողմնորոշում է, որտեղ ինչ է ծեղադրել, մենք չի լ պատմում դրա մասին։ Եվ ստացվում է, որ ցանկացած կայքի մասին ինքը գաղապար ունի։ Հիմա, ինչը կարող է սխալ հանդիսանալ, այսինքն, որ ինչը լավ չի Google-ի տեսակետից, ուրեմն, այստեղ երբ որ ինդեքսավորում է, երբ որ беруմ շարում է իր ինդեքսների մեջ, նաև ինֆորմացիա է տեղադրում, ևնչ, ինչ ինչ սխալներ են տեղը ունեցել։ Այսինքն, Ա, նույն հասցեով 2-3 էջ կա։ Կոտրված կապկա, այսինքն են ասում ենք, նայեք այսինչ բանը Safe 1 կոճակին, մեկ էլ այնտեղ գույություն ունեցող էջը, ավելորդություններ, կրկնություններ, ոչ պարզ վերնագրեր, վերնագիրը չի համապատասխանում կոնտենտին, բովանդակությունը եւ այլն եւ այլն, այլ սրանք բոլորը սխալներ են, որոնք գրանցվում են իր մոտերի ինդեքսների մեջ, եւ հետո ուղղելը այդքան հեշտ process չի, ժամանակ է պահանջում։ I think انا ավելի լավ է այդպեսի սխալներ չունենալ։ Հիմա ի՞նչ է նշանակում SEO անել։ Դուք SEO-ի process-ում ոգնում եք, որ Google-ը ճիշտ հասկանա, մի варіքան արեմ chat-ում, չէ։ Ամ armeni հարցին պատասխանելով, ենթադրենք ես եւ եւս 10 մարտ դիմում են նույն ընկերության, նույն ընկերությունն է, է, <noticeable> է, նույն ընկեր բոլորիս համար բոլոր գործիքները աշխատեցման, ասենք թե նույն մարտանամ լրիմ նույն ձև։ Ա ճիշտն ասած, հա հարցը միգուցե լավ չհասկացա, որովհետև ի՞նչ է նշանակում, եթե 10 մարտ դիմում են նույն ընկերություն եւ նույն գործիքներն են։ Իմասին ուզում ասի the same vendor, vendorը նույնն է, սպասարկումը ասենք 10 կամ իրանք են անում էլի, դիմում են մի անկեղյուն, որը մարկետինգ մարկետինգային անկեղյուն։ Օնականցենք Մորգանուն ընդդիմում դուք դո, անելու համար վենդորը, այլ իրancs այսքան սարկում են իրancs համար այդ ամեն ինչը ու նույն մտեցումներով, ասում է այս դեպքում ի՞նչ ոնց կարելի է հույս դնել, որ ասենք հենց իրancs կազմակերպության SEO-ն ավելի ոնց ու հաջողակ է

Ավելի պարզ օրինակ ^{*} բերեմ, ասենք ենթադրենք ընկերություն ա որ անում ա վերանորոգումներ։ Շատ ընկերություններն անում վերանորոգումներ, եւ եթե հանկարծ ինչ-որ հրաշքով բոլոր տասնել դիմեն նույն ընկերությանը, այդ ընկերությունը պիտի նստի հատի քաթի քյուրական ճյուի հետ հասկանա, այս մեկը ինչով ա տարբերվում մյուսներից ու դրա վրա շեշտադրումն անի։ Բայց այդպեսի հրաշքի չա տեղնը որ 10-ը գովազդային ընկերություն բոլորը դիմեն նույն մարքեթինգային ընկերությանը։ Կերազեր իհարկե մարքեթինգային ընկերությունը նման բան անելու համար, բայց այդպես չի պատահում։ Դիմում են տարբեր ընկերությունների ամեն մեկ իրա ոչնա դնում, ամեն մեկ իրա տեքստերն է գրում եւ այլն եւ այլն։ Շատ լավ, ուրեմն, փաստորեն տեխնիկական SEO-ն նշանակում է դու Google-ին ոճնում եք հասկանա ինչի մասին է ու ճիշտ ինդեքսավորի։ Դանի իր մոտ այդ ինդեքսները, այդ իր գնադարաններում ճիշտ ཤարի, թե Ձեր յուրաքանչյուր էջի ինչի մասին է, որպեսզի ճիշտ բայն ճիշտ մարդկանց ցույց տա։ Այսինքն է տեխնիկական SEO-ի նպատակը հենց այդ ճյուղով օպտիմալացնելն է։ Հիմա ուրեմն, ինչ է, ինչն է, ինչ է, ինչ է ազդում SEO-ի վրա մի քանի բան կա առաջին հերթին արդեն երևի շատ անգամ ասեցի եւ էլի ու էլի շատ ասելը բովանդակությունը որովհետեւ մարտը եկավ ձեր կայք բովանդակությունն է որի խաթեր որի համար ինքը մնալու է դես այդ բովանդակությունը դուրս չեկավ թողնելու է այն մի հادثսլակ կա է դավաճան մի հادثսլակ կա դեպի ձախ են էկրանի վերևի ձախ անկյունում դեպի ձախ մի դավաճան սլաք կա, որը ձեզանից փացնում է ձեր հաճախորդին, եթե դուք չգտնեք իր ուշադրությունը պահելու ձևը։ Ուրեմն, բովանդակություն եւ բովանդակություն համար 1։ Ինչոր մեկ ինչ-որ ինչ բան է ասում ասել։ Հետո հաջորդը Այդ բովանդակության մաս է ասում, նաև այսպես կոչված մետաները, մետա թեգերը, անգլերեն հենց այդպես էլ գրվում է, էս թարգմանած չու, ուղղակի հայերեն տարրով գրված է։ Մետա թեգեր, եւ ես սա կասեմ ինչ է, որովհետեւ ցույց կտամ, թե որտեղ է դուք դա տեսնում։ Վերնագրեր նկարներ, այդ բոլորը նպաստում են, որ մի քիչ առաջ ինչպես են խոսում։ Քիչ բովանդակությունը համարվում է, որ դուք ձեր տնային աշխատանքը չեք կատարել, դուք գործը չեք արել։ Հենց այնպես մի բան շրխկածրել է կենտեղ, անգամ լորեմի պսումներ են լինում, գիտեք դա ինչ է։ Այն տեքստը, որ հենց այնպես տնում են ծրագրիչները, որ հետո կայքիտերը այնտեղ տեքստ դնի, այդպիսի բաները պիտի բացառեն, պիտի լինի լավ բովանդակություն, լավ թեմա, լավ նյութ։ Դրանից հետո ճիշտ դասավորվի եւ ելի մի քանի բաներ։ Հիմա ուրեմն կան նաեւ դրսիցիե կողեսից ու մեկը նշել է ուրիշ կայքերի ցղումներ, եւ երբ հայտնի մարտիկ Ձեր մասին խոսում են։ Օրինակ սոցիալական ծեռնարկությունների դեպքում դուք կարող եք արդեն սկսել հետեւյալի մասին, թե ովքեր օրինակ, կուզենայիք որ Ձեր մասին նշեին իրենց էջերը ասենք օրինակ դեսած կեննեք Instagram influencer-ներ։ Ամենահայտնին որ ձեր մեծն է գալիս, ես վստահեմ ով է ու ով անցավ ձեր մտքում, երբ խոսեցի Instagram-ի influencer-ների մասին, Այո, Քիմ Կարդաշյանը ճիշտ է։ Առաջի բանը, ոչ ոք չի ասում, որ այդ կալիբրի մեկի վրա նշան պիտի դնեք, որտեղ իր մի նախադասություն արժի 1 միլիոն դոլար, որ Ձեր մասին գրի։ Բայց դուք կարող եք, եւ ճիշտ էլ չի լինի Ձեր համար, եթե Քիմ Կարդաշյանը խոսի սոցիալական ճերմարության մասին։ Բայց հաստատ կարող եք մտածել այնքան բի դեմքերի մասին, ովքեր եւ հարգված են համայնքում, ովքեր եւ Փորոշակի ազդեցություն ունեն իրենց խոսքի շնորհիվ, միգուցե իրենց էլ կարող է խոսել, որ ինքը մեկ անգամ, երկու անգամ, ավել անգամ անվճար նշի ձեր սոցիալական ճերմարության մասին։ Այսինքն, դա օֆսայթ է SEO, այսինքն դրսից べるող խոսք դեպի ձեր կայք։ Ընդ որում անվճար։ Հիմա ուրեմն առաջի քայլը բանալի բարերի մասին ինչ որ մեկը արդեն նշել է։ Ինչ բայց հիմա հաջորդի ինչի մասին որ խոսելու ենք հետեվալն է։ են, Ինչ անենք, որ Google-ը հասկանա, մենք ինչի մասին ենք։ Որտեղից է դա հասկանում։ Մարդը նոման չի կարող կարթալ ասել։ Ա, լավ, այս տեքստը սրա մասին է։ Ինչ որ ձևով մենք իրեն պիտի հասկացնենք դա։ Ա, Առաջին բանը հենց այդ բանալի բարերն են ինքը էլի չի հասկանում ինչ է բայց իր մոտ գրանցում է ու կապում է ծերեջի հետ եւ հետո երբ, երբ ես այդ որոնում կալուց այդ բանալի բարերն օգտագործում եմ էլեմենտար մեխանիկան համեմատում է իրար հետ մարդը հավաքել է կորոնավիրուս այս ճյում գրված է կորոնավիրուսի համար մենքանում ենք հետեւալ քայլերը ասում եմ հələ ցույցադրեմ տեսնեն դուրները կգա, ելի կսկսեմ ցույցադրել։ Եթե մի անգամից դուք չթեռան, մնացին ընդեղ կարդացին, ասին, բայց ի՞նչ լավ տեղ էր, այսին շատ ինֆորմացիա կա, edge-ից edge էջ, տեղա փոխվեցին, ինքը եւս մեկ անգամ զգուշությամբ կսկսի ելի ցույցադրել, ես դրա էլ ոնց որ դուք արդեն կսկսեք հասկանալ, որ Google-ը hop-ը սկսել է ցույցադրել, SEO-ն սկսել է տեղի ունենալ։ Հիմա Ինչպես հասկանալ, որ բանալի բարերն օկտագորցել ենք, անկանալ հեշտ գործ չի։ Դա բոլորովին հեշտ գործ չի, որովհետև լավ բանալի բարերը, որոնք շատ են вориնվում, շատ կայքեր ունեն իրենց մոտ։ Այսինքն մրցակցությունը շատ մեծանում է։ Շանսերը, որ դուք առաջի edge-ի վրա բոլորի այդ միասին կերևակ զգալի օրեն փոքրանում են։ Բայց եթե օգտագործում եք բարեր, որոնք մարտի քիչ են вориնում, է քիչել որոնում են եւ քիչել ցուսադերվում է այդ դեպքում։ Այսինքն, այստեղ կարեւորը միհատ լավ կոմպրոմիս գտնելն է, շատ որոնողཔ་, ամենաշատ որոնող բարերի եւ ավելի քիչների մեջտեղում մի բան, ընդ որում երկար բարակապակցությունից է խոս ու տրվում սկսել։ Օրինակ վերնագիրը ոչ թե դնել, ասենք, շատ էլեմենտար օրինակ տերեմ, ոչ թե ենթադրենք խոհանոցի վերանորոգում, այլ ինչպես իրականացնել խոհանոցի վերանորոգումը։ Երկար բանալի բարերը ոգնում են, որ շատ մեծ մրցակցություն չլինի, որտեղ ավելի քիչ է հավանական, որ հենց այդ տեսքով ծեր մրցակիցն օգտագործիլ։ Այստեղ նշված են մի քանի գործիքներ, որոնց միջոցով մարդիկ բանալի բարերի keyword research-ը կոճում։ Հետազոտություն են իրականացնում, դուրս են գրում այդ բանալի բառերը, ցուցակներ են կազմում, ընտրում են արաճի տասնակները, դրա վրա էլ սկսում են կառուցել web կայքը։ Հիմա եկեք միհատ էսպիսի վարժություն առաջարկեմ, որը որ ես կուզե նայի, որ դուք միհատ տուննél անեք։ Հիմա, քանի որ մենք շատ вор ենք եւ չենք կարողանա վարժություն անելեն տեսքով, ինչ օրնակ է սովորաբար լսարանում եմ տալիս, բայց ես ուզում եմ, որ մենք միհատ վրայով անցնենք ենթադրենք դուք ունեք марզա դահլիճ կարևոր չի թե դա սոցիալական ձեռնարկություն է թե ոչ պարզապես ենթադրենք марզա դահլիճ է այստեղ դերված օրինակը իրականում լսարանում մի անգամ արել ենք Ինչ բանալի բարեր կօկտագորցեի։ Չաթում Կո գրեն, չաթում թող գրեն։ Այո։ Ինչ բանալի բարեր կօկտագորցեի, եթե ո՞ւննայիք մարզադահլիճ։ Ուղղակի ça մի քիչ ժամանակ է պահանջում։ Ես ոսում եմ ինչ որ որոշակի քանակով թեմա ծածկենք։ Սա ես կuse-եի, որ բանալի բարերի վարժությունը դուք անեք տանը, ձեր ձեր, ձեր մարտկոցյան համար։ Սկսեք մտածել այն մասին, թե դուք օրնակ ոչ թե մարզադահլիճ եք, այլ վստահեմ ֆուտբոլ։ Այո։ Ա- ըստ ահեմ դուք արդեն ունեք ձեր սոցիալական ձեռնարկության գաղափարները ճիշտ է. է դուք արդեն այդ փունին հասել եք որ սկսել եք ձևակերպել ձեր գաղափարները հիմա ճիշտ ժամանակն է ճիշ ժամանակ մտածել թե ինչ բանալի բարերով կնկարագրեք ձեր ձեռնարկությունը հիմա եկեք ֆուտբոլն էլեր ճիշտ եւ մյուսն էլեր մի варіքյան տեսնեմ այլ ինչ քարտիկներ գրվեցին սպորտ առողջ ապրելակերպ երիտասարդների համար շատ ճիշտ է հիմա եկեք նայենք այդ նույն վարժությունը եթե լեզարանային կոնտեքստում է կատարվել է, ինչ են մարդիկ առաջարկել։ Ուրեմն, դուք տեսնում եք, ժամանակակից մարզը, այս բոլորը առաջարկած խումբը լեզարանային դասընթացի ժամանակ։ Լոգարանով մարզադահլիճ վարժություններ մարմնի շթկումների համար, սա ամենա ցնցողների հարկե՝ մի հարել, առողջ ցնդակալ և այլն եւ այլն։ Հիմա սրանց մի մասը անգլերեն բառով ասած relevant չեն տեղին չեն։ Եվ դուք ինքներդ, եթե նայեք, կարող եք շատ բարձ տեսնել, թե որոնք են, որոնք կարող են մարդիկ բոլորովին այլ միտք ունենալով հավաքել։ Սրանք այն բաներն են, որ մարդիկ պետք է հավաքեն, եւ Google-ը բերի ձեր կայքը ցույց տա հավաքելու դեպքում։ Հիմա օրինակ, եթե մեկը մտել է ու հավաքել է նիհարեր, արцоք ինքը պարտա դիր է ինք պարդան, դիրե, որ ինքը մarzadahlich փտրելուց լիներ։ Չի բացառվում, որ այս մարքը կարող է միայն դիետա փնտրել, ընդհանම։ Նույն ձևով առողջ սննդակարգը, եթե ես փնտրում եմ մի բան, որ ենթադրենք, ենթադրենք մարդը դիաբետ ունի եւ ինչ որ նման ձևով հավաքել է առողջ սննդակարգ, hech partadis չի որ ինքը մարզադահլիճը փնտրեր։ Այսինքն դուք էստեղից տեսնում եք, որ եթե կայքը ինչ պատահի լցնի իր մոտ, ինքը կարող է սխալ պատկերացում տալ Google-ին, թե ինքը ինչի մասին է։ Բայց տանքը <վդանգ> ինչու՞ է կայանում Ճիշտ է, այստեղ հարցը հետեւանը, տեքստը գրվում է հետո է բանալի բարերը ավելանում, թե տեքստը գրելուց առաջ է որոշվում տեքստը գրվելուց առաջ է որոշվում եւ տեքստերը կառուցվում են այդ բանալի բարերի շուրջը։ Դրանք որպես վերնագիր են օգտագործվում, առաջի բարբերության մեջ են անպայման դնում եւ այլն եւ այլն։ Որտեւ առաջի բարբերությունը նայվում է են, նույնքան կարեւոր է ոնց որ վերնագիրը եւ սրանք կպցվում են տեքստի մեջ դրված նկարներին մետաներում են տեղադրվում եւ այլն։ Ավելի ճիշտ է առաջին բանը սկսել ձեր բանալի բառերի հետազոտութունից։ Ինչի մասին է դուք եւ ի՞նչ բանալի բառերով ցես կնկարագրեք։ Ə, Եթե այս նշված է գորտիկներով դա իրականացնու՞մ եք, այստեղ մի քանի գորտիկ էի ես նշել Միքայելոց։ Այստեղ սրանց մի մասը անվճար մաս ունի, Google-իցն էլ կարող եք ողակեի ոնց որ ընթացքում կնշենք դրա մասին։ Հաշիב բացել, Պարտադիշոր Google գոված միացնեք էս պահին կամ էլ ինչ որ credit card-ը կծնեք։ Ուղակի կարող եք հաշիվ գրանցել եւ keyword planner-ը մի հզորագույն գործիք է, որը հնարավորություն է տալիս Ձեր թեմայի շուրջ կարող եք տալ ቃիքի հասցեն, կարող եք տալ թեման, ինքը առաջարկում է հազարավոր բառեր եւ ասում է նաեւ որից յուրաքանչյուրից որքան անգամ է 1-ամսվա մեջ boronում իրականացվում։ Ձեր օզած շուկայում։ Հետո ուրեմն վերադառնալով այս բանալի բառերին, սրանց մի մասը, որոնք կարմրով են նշված, Իրոք տեղին չէ։ Իրոք անգլերեն բառով ասած irrelevant է։ Այսինքն կարող են վերել սխալ արդյունքի։ Սխալ արդյունքի վերել դա նշանակում է կմտնեն ամիջապես դուրս գթռնեն։ Եթե ձեր վարկանիշը դրանով քիչնի։ Այսինքն եթե դուք ձգտում եք ամեն ինչ անել, որ վարկանիշը բարձացնեք դրա համար էիք այդ κιբորդը օգտագործել։ Դուք լ բոլորովին հակառակ էֆեկտն է կստանալու սրա պատճառով։ Այսինքն բանալի բարերը առաջին կարևոր քայլն են, որ դուք պետք է անեք ձեր բիզնեսի ձեր ձեռնարկության համար։ Հիմա նույն բանը, եթե դուք կտեսնեք սրա վրա շատ մանրամասն կանգ չառնեմ, զբոսաշրջային ընկերության դեպքում คาราโตներ, экоทัวร์եր եւ այլն եւ այլն ու մի մասը էլի ոչ թե դինն է որտեւ երեխաները համար հետաքրքիր է թե ոչ պարտադիր չի որ զգոհաշրջության վերաբերվի կարող է լինել մանկական կաֆեի մասին յուրանոցի մասին ռեստորանի մասին ամեն ամեն ինչ կարող է լինել այսինքն պետք է զգուշ լինենք այս մեկն էլ on-line lezvi on-line դասընթացների մասին է օրինակ մեկն ասեց lezvi հմտությունների շթկում ոչ մի բան չի բխում, որ սա լեզվի on-line դասընթացների։ Կարող է լագապետի տպավորություն թողնի, եւ ելի այստեղ մի մասը կար միrov նշված են, որ տեղին 키워դեր չեն։ Հիմա, տնային աշխատանքը սրա մասին արդեն ասեցի, զ սքսեք առաջին կարևոր բառը ձեր թվային մարքեթինգի առաջին գործողություններից մեկը։ Ընտրեք Ձեր քիվորդերը։ Այս քիվորդերը դուք օգտագործելու եք ոչ միայն այնը, որ ոչ մի անկայքում, այլ նաև դրանից շուտ կարող եք սկսել կառուցել Facebook-յան post-եր, Facebook-յան go-vast-նի մեջ օգտագործել։ Այսինքն մեկից շատ ավելի անգամներ, սա ձեզ ծառայելու է, որպես կարևորագույն քայ առաջին քայլ ձեր թվային մարքեթինգում։ Հիմա ինչ ենք անում, երբ ընտրեցինք բանալի բարերը։ Դրանից հետո հաջորդ քայլը լինում է դրանց շուրջ սարքել էջերի վերնագրեր, կայքի վերնագիրը լավ կլինի արտահայտի ձեր թեման։ Այսա ցույց կտամ ինչ բան է կայքի վերնագիրը։ Օրինակ այստեղ տեսնում եք, խրոմում եմ ես, այս վերևում այս կլորատների մեջ առնված է, այստեղ օրինակ Amazon-ն է, online shopping եհ՝ եւ այլն։ Ասենք օրինակ Morgan-ինն եմ վերել գլխավոր Morgan Consulting and Training։ Այսինքն, այսա Կայքի վերնագիր կոչվացն է, եւ եթե դուք օգտագործում եք, այտեսնու՞մ եք consulting եւ training բառերն էստեղ օգտագործված, հատուկ, եւ անկերության անվանումը, այսինքն, դրանք այդ այդ 3 բառը օգտագործելն որպես բանալի բառեր Կայքի վերնագրի մեջ։ Ա, uh, ուրեմն, դա հետո գնում է դառնում է նաև էջերի վերնագիրը։ Տեսեք օրինակ, on-line դասընթացներ վերևում էջի վերնագիրը երևում է, այստեղ մենյում կա դա, այսինքն, այսպիսի բաների շուրջ կարոցվում է այս էջը Google-ը կճանաչի որպես on-line դասընթացների էջ։ Այսինքն, ինքը հետո երբ մարդիկ on-line դասընթաց որոնում էին եւ իրօք বেরում ու ցուցեր տալիս։ Գործիքներ կան, որոնք հստակ ցույց են տալիս, որ Google-ը սկսել է այս edge-ը ցուցադրել, այդ գործիքներին մենք դեռ կանրադառնանք։ Ուրեմն մի շատ կարեւոր բան իհարկե, որի մասին երբեք պետ մոռանալ պետք չի։ Կայքը մարկի կեն կարթում եւ այդ բանալի բարերը հայերեն բառով ասած ճղտել կայքի մեջ չափից դուր շատ մեծ քանակով բոլորովին խորուր չի տրվում։ Դա համարվում է վատ տոն, դա համարվում է շատ արհեստական բան։ Ես ուզում եմ նշել Միկայքի մասին, որ վերջերս հենց SEO-ի համար դիմել էին։ Ուրեմն это нуին ասած վերանորոգումների կայքի մասին էր խոսքը ինքը անում էր խոհանոցի զուգարանի լոգարանի այդ ամենա տարբեր վերանորոգումներ եւ այլ ծառայություններ յուրաքանչյուր ծառայության վերնագիրը ասում էր լավագույն խոհանոցի վերանորոգում Լավագույն լոգարանը վերագրեք։ Ինչոր մեկը քաշ մարդուն ասել էր, որ լավագույնը բանալի բառը է իր համար, եւ ինքը ուղակի քել քից դուրս ամենուր եկ։ Լցրել էր այդ լավագույն հա լավագույն ամեն ինչ վերևում, ներքևում վերնագրերի մեջ։ Եվ բերել է նրան, որ չի ցույցադրում, այդ կայքը ուղակի չի երևում։ Google-ը նման ը պանտի բաներ են համարում դա Google-ի կողմից ինքը դա չի ներում եւ ցուլ չի տալիս եւ դրա դեմ պայքարելու մի այնքան գենիալնի ձեւի հանճարեղ ձեւի པարզ ձեւ ունի վัลկանիշ նիչեցնում է ու վերջ իր ալգորիթմներն ասացին իրեն որ էստեղ ինչ որ մի բար չափի զուր շատ հաճախ է կերկնվում իսկ արտացողի տեսակետից դա թਹਾճ է աճ կեցակում որ լծրելու լծրել են նույն բառը այսինքն ասացես ի՞նչ է եթե մարզադահլիճ ունեք եւ մարզադահլիճը կայք է պետք չա է ասել մարզադահլիճ հա մարզադահլիճ պետք է որոշակի այնպեսի քանակություն որ ինքններդ էլ հաճոք սանաք դա կարթալուց դրա համար ասում են գնահատում է Google-ը ռենկինգը տալիս է Google-ը բայց կարթում են մարթիկ իսկ Google-ի համար առաջին տեղում իր հաճախորդն է այսինքն այցելու այսինքն որոնողը Ենա ջան, ներողություն եմ խնդրում, ես մի փոքր ասենք չակերտավոր եմ, ասումի հարցը՝ պիոնությունն արեցի՞ս ընթացքում, արա գնացի Google-ը ու տվեցի Voronu online marketing-ի դասընթացներ ու առաջինը ձերը берեց, արա երկու 3-րդ ու 4-րդը ձեր եբերես, հետո մնացածը։ Ամենը այսօրվա մեջ երևի եւ վերջին մի տարվա մեջ ամենահաջելի նորություններ, որտեղ ես երբ որոնում եմ կատարում, ես ուրիշ ձևի եմ տեսնում, որտեւի մոտքիաշը արված եւ այլն դե դրա համար անչափ շնորհակալ եմ նայավոր արեցիք դա այս վերջերս բլոգի բոլոր հոդվածները եղել են SEO այդ հոդվածները մարքեթինգային թեմաներով են իմիչայլոց ես որպես գոված չեմ ասում ես ուղղակի եթե հետաքրքրում եք ը մտեք մեր կայքը այնտեղ բլոգ մասում ահա որ շատ նյութեր են դրած ու նաև կնայեք այն ինչ որ ես պատմում եմ ես կիրառում եմ իմ կայքում այսինքն շատ երկար տեքստեր որոնք բաժանված են վերնագրերի նկարների որոշակի ձևով են դասավորված որ հեշտացնեն մարդու կարդալը ստիպեն ներքևի չնէլ ու մնալ այդտեղ մնալ մնալ ու դրան շնորհիվ որ մարդիկ մնացել ու կարդացել են հիմա ինչ թեմայավորում են տալիս սկսում է վերել ու շարել այդ հոդվածները զանազան թեմաներով Facebook-յան գոված ինչպես գրել, ինչպես տիրախավորել, ամենա տարբեր թեմաներով թվային մարքեթինգի դուք կգտնեք այնտեղ նյութեր։ Հուսով եմ շատ լավ օգտակար կլինի։ Հարց կա Գայանե Խաչատրյանը ձեր կբարձացրել։ Ահա, այո, Գայանե ջան, լսում եմ։ Գանե, հա, հոսա։ Իմ անունը Մունյա ջան, ճիշտ է։ Հա հա կան 40 փոմա ձերձ։ Այդ դուքները ուշ միանալու համար ինչ-որս մի հատ հարցեր եմ ի տարկրում։ Եթե ՍՁ-նք ու բանալի բարենք ուզում գրանց, որտե՞ս ՍՁ-ը մտնենanak, այսինքն թե՞ մեր ՍՁ-նի ինչ խնդիրներ ա լինում, թե որտե՞ս բիզնես պրոդուկտ ու պրոդուկտի մասին բանալի բարերը գրանց։ Ա լավ հարց ա իրականում, եւ դա պահանջում ա ոչ մեկ ու ոչ երկու անգամ, որ դուք թիմով հավաքվեք ու դա շատ քննարկեք։ Հիմա Այդ թե հիմնականը այն կլինի, թե ովքեր եք ուզում որ կարթան ու ձեզ գտնեն այդ թեմաներով։ Այսինքն, եթե գալիս ենք նրան, այն որտեղից սկսեցինք։ Հիշու՞մ եք այսօր Մերսեսյան։ Արաչի քայլը ում համարա դարվում, ով պիտի կարթա։ Իրեն ինչ նյութ կտրամադրեք։ Հը։ Եթե ձեր հիմնական թիրախը լինելու են նրանք, ովքեր <strong>պրոդուկտն են օգտագործելու, ուրեմն <strong>պրոդուկտը պետք է լինի։ Եթե ոչ, ապա արդեն մտած եք այդ թեմայով։ Շատ լավ, շնորհակալ եմ։</strong> Ամ, այդ հեշտարար չի իրական։ Գիտեք, դրա դրա մասին, դրա վրա պիտի մի քիչ երկար աշխատեք։ Կարող եք բոլոր բանալի բարերը հանել ու հանկարծ կտեսնեք, որ այդ ծեր ասած երկու հարցի մեջ կրկնողներ կան, միգուցե հենց դա դրանից էլ կարող եք սկսել։ Ա ինքը ամենա բանալի բարերի keyword research-ը ամենադժվար առաջի քայլն է հենց search engine marketing-ում։ Ա մարդիկ ի՞նչ է կուզում, որիմանան ձեր մասին։ Ինչպե՞ս է կուզում աշխարհին օ վիրտուալ աշխարհում Երևալ։ Ինչ է կառաջարկում, որ տարբերվում է ձեր մրցակիցներից։ Այս ցուցակը հիմա որ հենց էկրանին է, դուք դրանով մի հատ առաջնորդվեք, այդ բանալի բարերը, ընտեղել ընդրեղել ընտրեք եւ համեմատեք մի հատ, ես էկ որով կկարողանաք նախ בורակել նյութ սարկել։ Ասենք օրնակ, նույն օրնակը, ռեստորանի օրնակը, որ ելեցի։ Ռեստորանինք իր մասին ինչ կարող է գրել, որ Ես մտնեմ ու մնամ այդ էջում։ Ասենք հիմա ինձ մի քանի գաղափար կկարողanak չաթում գրել, ով ովքեր ինձ գաղափար ունեն։ Ասենք ռեստորանատերը, կայքի տերը, ի՞նչ գրի իր կայքում, որ ես մտնեմ ու ընդտեղից դուրս չգամ։ Մի βολոս ժամանակ։ Առաքում անում է թե ո՞չ, մենյուն է կարելի գրել։ Այո, բայց մի հատ շատ հզորգործիկ կա, որ ես շատ երկար կփահի айցելու այն կայքում առողջ սննդի մատակարարում նկարները նկարները նկարներэл էլ էլ ամենագլխավորը հեսա տեսնենք ի՞նչն է որը ռեստորանային վերջ չէր օգտակար ինֆորմացիա ինչպես օգտակար ինֆորմացիա ինչ որ մեկը մեխանիզմից է մեզ լսում շողոթ բիջոն էր Բայց ինքի մասին գիրեմ։ Դուներն ինքի մասին լինեն, որ որըսի ես երկար մնա, երկար, ասենք օրնակ մի շաբաթ։ Ինք եղանակը ծուցածելու։ Այո, այո, ես դրանಲೇ սпасում։ Պատրաստման եղանակը, ռեցեպտներ այսպես ասած, ճիշտ է։ Ուրեմն, եւ այդպես էլ վարվում են լավագույն ռեստորանները։ Եվ ես խորուրդ կտամ ձեզ, ով է ճանաչում Գորդոն Ռամզին, որևէ մեկը գիտի իրեն, թե ոչ։ Britanakan եւ ընդհանրապես աշխարի լավագույն շեֆ խոհարարներից է, որը սկսել է ինչ-որ մի տեղից եւ հիմա ունի միլիոնավոր տեսանյութեր այն մասին, թե որ ճաշատեսակը ինչպե՞ս է պատրաստվում, ըստ որում հարմարեցված տնային պայմաններին, որ ես չասեմ, «Ա, դեհա, 5 աստղ խոհարարոցի, բա ոնց, բայց ես ոնց կսարկեմ տնային պայմաններում»։ Ինքը հարմարեցնում է դա ըը MPC տարբերակների որ ես այդտենց զգացողություն ո՞վ էլի անջատեցի հայ ես ոնց որ ճիշտ հասկացա ինչու որ մի բան եմ սխմում, անջատում եմ։ Որպեսզի ես այնպեսի զգացողություն չունենամ, թե ես դա չեմ կարող դու, դուն դուն անել։ ը մենյուն տեղադրելը նույնպես ճիշտ է, շատ, ես ինչ-որ մեկը chat-ում գրել էր եւ ես միանշանակ համաձայն եմ դրան, բայց ես եթե ինձ էսպեսի քարտիկներ եմ լսել օրնակ, որ մենյուն տեղադրեն մրցակիցներն էլ կիմանան, բայց նախ ոչ մեկ չի ասում, որ ձեր մենյուն ամենայն մանրամասնությամբ արտահայտի այն, ինչ որ դու։ Մի բան է գախնիկ պա, հեք, որ միայն ձեր ռեստորանը կ նույնիսկ menu-յը վերջում էլ գրել որ սա ամենագլխավորը դուք կտեսնեք միայն մեր մոտ ա, նույն ձևի էլ բաղադրատոմսը եթե գրում եք ինչ որ մի գախնիկ պահեք որ այ դուք տնային պայմաններում եսպես սարքեք բայց եթե իրոք ուզում եք զարմանալ եւ իրոք համեղ բաներ ուզում կարող եք ացելել մեր ռեստորանը բայց բաղադրատոմսը արնովազն քեժամ ցանկացած տնային տտեսուհու կպահի այդ կայքի մեջ ճիշտ է որովհետեւ պիտի սարքի այդ ընթացքում ու ամեն ոպե աչկը գցի այդ բաղադրատոմսին եւ այդպես ցանկացած թեմայով կարելի է գտնել մի որևից է բան որ մարդկանց տիպի մնալ կայքում կայքում երկար մնալ նշանակում է Google-ը ստանում է ազդանշաններ որ ձեր կայքը օգտակար բան է parunakum ձեր entrast tirakhayin segmenti համար Ուրեմն, ուրեմն որտեղ ենք մենք գրում այդ բանալի բառերը գրում ենք վերնագրերում եւ մետա թեգերում։ Ինչ է մետա թեգը։ Ես հիմա ցածսնա որտեղ մեր ժամանակը մի քիչ մտնում է ավարտին։ Ուրեմն, երբ որոնում եք տալիս տեսնում եք, չէ, այս նկարը, ես մի քիչ եմ եցածնեմ, սա boronman.org-ի արցուք է, արցուքի, boronman.edge-ը։ Ես տվել եմ boron. Most important things to know about Google Analytics։ Հենց այնպես մի թեմա է հավաքել եւ դերել է հոդվածներ։ Ուրեմն դուք տեսնում եք, կապույտով դա meta title-ը կոչվածն է, meta վերնագիրը։ Իս դրա tag-ի տեքստը կոչվում է meta description եւ մի փոքրիկ տեքստ է, որը Բարից բունի մաստով աշխարի լավագույն անվճար գովազն է սա։ Լավագույն անվճար գովազդը ինչու՞, որովհետև երբ մարդիկ որոնում են UG-ի վրա այս ցուցակը հայտնվում է, սրանք են ասում, «Այս մեկը سەխմիր, ոչ թե երկրորդը եկ, կամ երրորդը» մետանկարագրությունները մետանկարագրությունները կամ մետադեսկրիպշնները որոնք պիտի լինեն 120-ից ոչ ավելի 160 սիմվոլ ավելի քիչ կամ ավելի շատը լավը չի համարվում եւ որտեղից է դա դա ենք չի ինչ որ դուք կմտնեք եւ սեղմեք եթե սեղմում եք քլիկ եք անում մտնում եք ասենք سراվրաս էս մեկը ընտրեցիք սեղմեցիք առաջինը ասենք թե Դուք հետո չեք տեսնելու, երբ եկակայքը դա չեք տեսնելու։ Սա адմին կա կոչվածն է ու այստեղ տեսնում եք, ասինքն սա մորգանի մեթաթայթլն է, սա արդեն адմին պանելին ներսում է, ասինքն Հələ տեսեք, այստեղ ինչ որ այսպես ինչ որ նույնիսկ վիդեո ե դրել, մտնում եք, ցախում եք edit snippet ու այստեղ այս կանաչ գիծը ասում է ձեզ, որ երկարությունը ճիշտ է։ Եթե կարճ ելնում, օրանժը ցույց տալիս, եթե երկարանում կարմերացնում է, այսինքն ինքը ինչ որ ձևով ձեզ ուղղորդում է, որ ճիշտ կառուցեք դա։ Ահա, Ես կառաջարկեի նաև փորձեք մետադեսկրիպշն գրել ձեր թեմայով։ Կլինի դա ոնց որ ձեր առաջին գործոն գովազդը, կլինի դա ձեր առաջին այն տեքստը, որը դուք որ այդ դու, տերմիններով կսկսեք մտածել արդեն ձեր գաղափարի մասին։ Իհարկե, ովքեր կայք ճանեն, սա չեն կարող տեղադրել։ Երկու բան, չպիտի լինի գովազդային, այսինքն չկտի լավագույնը, այսի՞ց բանը։ ը օրնակ բերեմ։ Օրինակի համար այստեղ Morganine-ը գրված է։ Morgan-ը մարքեթինգի տրեյնինգային եւ խորթ հատվական ընկերություն է Հայաստանում։ Հայաստանն էլ նշված է, որ որտեś Google-ը հասկանա, ու ասենք ցույց չտա այլ երկրներին ու այնտեղ սա տեղին չհամարեն ու դուրս գան։ Եյյ, Շատ ճափազանց կարեւոր էս բարերի entrutune։ Ուրեմն փորձեք որտեղ ենք, այս վարժությունը կորցրեցի ես։ Այստեղ է, չէ՞։ Այստեղ է։ Փորձեք մետա գրել։ Վստահեմ, որ առաջին անգամը շատ հեշտ չի լինելու։ Ես էս վարժությունն եկու արգեմ, տեսնենք ինչքան կստացվի։ Գովազանի պետք է ելնի, ի՞ պետք է պատառնակի այնպիսի տեղեկություն, որ մարդիկ կբնտրեն։ Օրինակ, եթե խոսքը գնում է ընթադրենք գեղեցկության սրահի մետայի մասին, լավ կլինի կլ հասցեն լինի, ժամերը լինեն։ Ա, սերվիսների անուններն են, երևա որ Երևանում է հերախոսա համար նշված լինի, չէ, շատ ավելի տեղին է։ Չնայած աշխարի լավագույն գովազն է համարվում է սպահիդրությամբ, բայց գովազդը ինչ պիտի հնչի։ Լավագույնը էլիտարը միայն ձեզ ես համար էսպիսի բառերը ավելորդ են։ Ընդամենը 160 սիմվոլի տեղ ունենալով օգտագործեք նրա համար, որ մարդը միանգամից տեսնի՝ իր ուզած առարայությունը կստանա թե ոչ։ Այսինքն, եթե մեր մարտ դիմա հարդարում է, փտրում ինքը էստեղից հստակ տեսնում է, աշխատանքային ժամերը, գտնվելու տեղը եւ այլն եւ այլն։ Մենք պիտի ավարտենք արդեն, Աննա ջան։ Դե ոչ ու դա թե Նայնհանսն այդ ուրունը տվեցիր։ Հա, եթե հարցեր չկան, երևի ավարտենք, որովհետեւ դու էլ ես ոկնել արդեն։ Ա ես կարող եմ մի երկու բան ավելացնել։ Մի շապիկ մենք հանդիպելու ենք անպայման։ <եվ այու> են, իսկ որ եւս եթե ճապատ իրար հետևից ժողովուրդ ջան այն հնարավորությունները դինա դիանայի ասած որ կատարեք բավականին մեծ օգուտ մեծ գործ կարած արած կլնեք որպես սկիզբ արդեն ոնց որ հսկայական արդեն ձեզ հսկայական տպավորություն կտա արդեն թե որ ուղղությամ պիտի առաջ շարժվեք, էլի։ Եվ եթե SEO-ն ոչ այդքան խորթավոր կթվա, ոչ էլ այդքան դժվար, ինչքան լեգենդները պատմում են դրա մասին, որովհետև սա առաջին ամենակարևոր քայլերն են, դուք սկիզբ եք դնում SEO-ի համար։ Ես հուսով եմ, որ հավանեցիք, հուսով եմ, որ շատ խրթին չի էս ամենը, որտեպ մեր առաջ շատ դժվար խնդիր է դրված առանց անելու, անցնել առաջ, առանց գործողությունները կատարելու, առայ, էլի։ Շատ լավ, ես էլ եմ, շատ շնորհակալ, ուրախ եի։ Շնորհակալ ենք, Դիանա ջան։ Հա, մինչ միջ 3 շաբթի օրը, սեպտեմբերի 1-ը, пастоրին։ Սեպտեմբերի 1-ին շատ լավ, ժամը 6-ից կես կհանդիպենք։ 5-ից, հա, հա կգնանք դպրոց նորից։ Այո, շատ լավ։ Շատ շնորհակալ ենք, շատ հետաքրքիր էր Դիանա ջան։ Դու երևի այն մասը, որը որ պետքա Որտեվ կոմուտ էստեղ շատ է, էլի 81 սլայդ է, բայց դու Երևի համասը որ էս դասին ա վերաբերում, կտրի ուղարկի, որ մենք սովորաբար դասընթացից հետո բոլորին ուղարկում ենք հատկապես որ առավել եւս որ հիմա հանձնահարություն է ստվել տնային։ Շատ լավ, ահա։ Այս վերջի մասերը ես իրողություն եմ ծուցում։ Անյա, թե այնագրությունը թեմնն է։ Գանջատեմ ռոբլեմ չի։ Օկեյ, հա։ Ա վերջpasse ես ուղակի առաջարկում